Az նվագանությունը անհրաժեշտ է ունենալ։ Եվ արիթն է, ադոն համար երբ որ կաչադրեմ մաշակերտներու կամ ոև մեկ անց որ հետաքրված է դա մշակմամբ, մեդիտացիայով, կամ բուդայականությամբ, պայման չէ միմիան բուդայականությամբ մեդիտացիան, ոև մեկ, թող լասի մեկ ձեր սպես արիթը, սուրբ արիթը, մեջունից տաճար էր տալու, մեջունից վանագանի հետ նստելու, անպայման, դուն գաբրիս դուն քեզ հետ, ի վերջո, ուր էր տաս հետը դես, ամենի մոտի գողագիցը գրնալալ հետը չլա, և բիդի չլա միշտ, բայց դուն քեզ հետ ես, երկրորդուն քու ընկերակցությունդ ալավելի ազնվականացուր, ասոր համար է, որ անհրաժեշտ է սիլան, բուդդայականության մեջ սիլան անհրաժեշտ է, սիլան պալի լեզվով կնշանակե առաքինություն, պարոյականություն, առանց առաքինության, առանց սիլայի անկարելի է հոգեկան աշխարհի մեջ մուտք նույնիսկ գործել, հապա ուր մնաց աջիլ, և այսօր այսպիսի ժամանակաշրջանի մեջ գաբրինք աշխարհի մեջ, ուր ամենե շատ անդեսված երևույթը սա է, սիլան, գուզենք ձևով գրջադել մեր ճամփան, և հետևանքը ուզենք ունենալ, գուզենք իրոք վայելել խորքը հոգեկան աշխարհի, մնա հոգեկան էավիճակներ վայելել, որ երբեք չէ պատահած, աննախընթաց, լա սրանք ջանաներ, որոնք ութահատ են, շատ խոր մտավիճակներ են սրանք, կամ ապրիլ պարզապես մեկ ժամը օրվա ընթացքին մետտայով, անգարելի է ապրիս մետտայով, առանց նաև աշխատած լալու կու արորիայի օրվանդ մեջ բահաբանած լալու որոշ պարոյական սկսպունքներ, հինքատ են, չվնասել, չսպանել ոև մեկ անցի գամ էյագի գիտակ ծապար, գամովին, այսինքն թունք ես զերծ կբահես, վնասել է ոև մեկ անց, ոև մեկ էյակ, երկրորդ, չի վերցնել, չի կողնալ, այն ինչ, որ քեզ չէ դրված, ազատոր են, չի տպնալ, ամով, որ քեզ չէ դրված, երորդ, ոյ մեկ ձևի խապեպայության, պասպես սերային զգացական հարապերություններու մեջ չմտնել, զերծ մնան ատպիսի խապեպայական հարապերությունները, ուր խնդրու առարգան ուրիշիմը ընգերն է, ուրիշիմը գինն է, ամուսինն է, կամ երեխա է դագավին, կամ ուրիշիմը հովանավորությանը դակն է, չորորդ, չսնել, փորձել, ասի շատերուց համար դժվար է, սուտ չխոսիլ, ասի նաև գներար է, չձաղգավորել մեր խոսքերը, այնակ անցերու անտիպածեմ, որ պաներ գսեն, որ բդես, որ ադիկա իրողություն չէ, բայց լսելու համար շատ հաջելի է ադիկա լսելը, բայց ադ իրսելովը ալավելի կեզ և իր միջև գապ մստեղ ձվեցավ, կեզ կաշեց, սուտ է սա, շահմը գա, իվերջո, ադպիսի պաներ է զերծ մնալ, նաև չպամպասել, դժվար է ասի, այսօրյուս, ոչ թե միան այսօրյուս միշտ եղած, բուդդայի ժամանակ ալ ասպես էր, ադոր համար ինքը ասպիսի օրենքներ տրավ, որովհետև մարդիկ նույն դժվարություններ են գանցնային, այն ադեն, հետաքրքրական է սուտաներու մեջ, սուտաները զրույցներն են բուդդայի, մեջ կգարտա սկսե, այս օրերուս արդեն մարդոց մեջ ադպիսի քաղցրություն չէ մնացած, ասի երբ կսված է 2600 տարի առաջ, այս օրերուս, այս ժամանակաշրջանի մարդիկ վստահելի չեն գսե բուդդան, բուդդան գսե այն ադեն, և գարձենք, որ մենք միմիան մեր ժամանակաշրջանի մեջ ասի տրությունը, ասի մեզիկ ավելի կմոտիկ ծնե այդ ժամանակի հետ, որ իրենք էլ մեր նման չարչարված են, բարդաթիր էին, ասպես բարդավորված էին թեմ հանդիման կալու դկեղ երևույթներու մարդուց մեջ, խոցոդվելու այնակ, ասոսում է մեկ ադու ուրեմն չորորդն է սկսպունքը, որ չնել,
մեգը որ քեզ չսդե, մեգը որ քեզ չհայոյե, որ մեգ ավելի հեշտ է սելը, պիրտ գծու լեղի խոսկը, թե քաղցր խոսկը։ Ադի ցեզի գծեմ։ Մանամատ երբ որ թիմացդ մեգը գտնվի ջամփուն վրա եւ կամ բարդավոր ես այդը խոսելու, բարև լսելու, բամ լսելու եւ գտեսնես երեսին վրա ինչպես երեք այսօր ասինք նամրուտ ասպես մուննաթով լեցուն ասպես որ շատ կտեսնենք հայրուս մեջ։ Բուր դառնաս մեգան։ Կարծես բարդական է իրեն։ Ինչա դարաչին անգամն է որ անտիպեց ար։ Ես շատ անգամ գսեմ բանական լալը առաջ կսե ասի հոյակապ օր մո ունենաս մեգավ դեմ մեգավ միացյալ նահանգներ եւ ուզեց հետս գրիվնել աշխարհանգան էի այն ադեն եւ ջամփաներ սեվամորտ մարդ մներ դա ից միալ դարիկով մեծ եւ եկավ մինչեւ լույսը բիդանցնենք ես քայլելով եմ մինչեւ որ երթամ մեքենաս առնեմ երթամ եւ աս անց եկավ հետս գուզե գրիվնել Սիներողությունս է, ես հետաքրքրված չեմ։ Ոստիկանության հետ հարց ունենալու ասինելու, որովհետև եթե մեկ հատ բամը լա, պիտի վնասեմ քեզ եւ հանկիս չեմ մնալ ես այդպեսով։ Դեսա դագավի մարդը հայելու սկսավ ինձ ասին, ջամփան կալած ադենիս։ Վերջի վերջո դարձա ասի, ոդ մեքենայս ասալի ես ցուրը բացի միտ մտնեմ։ Նորեն հայուեր, Ասի գիտես ինչ քեզի մեկ բան միցեմ։ Գուզեմ որ ասի հոյակապ օր մը ունենաս։ Մարդը չծկեց նույնիսկ վերջագետը տնեմ նախատազությանս անգլերենով ասա what? Ասին ինչ։ Գարձես որ ես հայուեցի։ Գտնեցին ու խոսքը ասի հոյակապ հրաշալի օր մը գմախտեմ քեզի։ Ժպիդով։ Եվ թուրը բացի մտա։ Իմա մարդուն երեսին վրա մի տեսնես Զայրույթի այլագերբություն, այսպես փոփոխությունը, չի գիտեր ինչպես պիտի ընդունի այդ խոսքը։ Որտեւ սպասել որ ես իրեն թեմպամ ասեմ, նման օրինակ իր սազներուն։ Կամ կոնե կոնե փամը բռնեմ կամ հարցագին վրան։ Բոլորովին տարբեր փամը դրվեցավ իրեն։ Ուղեղը չգրցավ թարգմանել արագ, բայց հանկարծ տեսավ որ այսպես սարեցավ մարդը։ Աթոն նստա աշխացուցի եւ քաշեցի գշեցի քացի նայ միջ այդ այլի մեջ են որ արդյոք փամը բիտնե դե ինձ թե ոչ բայց ո՞ն դեղը մնացել էր մարդը սարած նիմա քանի գնան գալի գամի շտնել չեմ գիտեր բայց մեկ բան գիտեմ որ դարիների հետ ես այսօր մասին կխոսիմ հիմա Հայաստան ձեզ հետ կնամ բաժնեք ծիր այդ երևույթը որ բադայեցավ ինձ դժվար էր բայց բարդավոր է ես այդ չորրորդ սկզբունքը բահելու Քոնե քոնե ինձի համար որբեսի վերջը ես ինձինքս ասպես չի իմանանեի որ ապսոս աչքես չինգա քոնե ես իմ եւ չորրորդ մասատ մուսավա դա գսենք բալի լեզվով զրույցի հետ կապված թադարգապանությունն է բարապաներու մասին խոսելը որ ընդհանրապես վարբեդենք անոնց մասին խոսելը Իսկ հինգերորդը թմրանյութեր վերցնել, թմրեցուցիչներ, ալկոհոլը լա, նույնիսկ նիկոտինը։ Մտեւ գսեմ մարդոց նիկոտինի մասին, սիգարետի մասին, որ 90-ական թվականներում գիտնականները հայտնաբերեցին, որ մոտավորապես 38 դեսագի նարկոտիկ կա սիգարետի, մեկ սիգարետի մեջ։ 38 դեսագի գախվածությունը ստեղծող, այսինքն նարկոտիկ, որ ասենք։ Եվ ադիկա գաստե ուղեղին մեծապես։ Եվ մտամշակումը, մեդիտացիայի աշխատանքը բոլորովին ուղիղի հետ է, գործողություն է, օպերացիա է։ Ես աս հերացանը կամ համագարկիչը չեմ գնար չուրի մեջ գցել։ Եվ մեկ երկու ժամ վերջը հանել եւ ասել որ ահ ասիկ պետք է ես սկսեմ աշխատել։ Ես ակիդեմ թունալ գիտես որ դիգա լիվս փճացավ։ Բայց ուր մնաց ուղիղին հետ այդպեսի ալկոհոլի մեջ թաթխեն կանենք։ Սա է որ գնենք եւ գկարձենք որ սա պետ չէ։ Գիտես եկեղեցու մեջ դարիներ որպես գրոնական եւ այլն քրիստոնեական եկեղեցու օրինակ քինիգա սգիհով քինինգա խորհրդի մաս կգազմե։ Չէ՞։ Բադրակը որ գլա վերջը պիտի
Ինչ է դի քինի ուրեմն մեր մշակույթի մեջ ընդունված է ինչպես գրեթե բոլոր քրիստոնեական ազգերու մեջ ադի ընդունված երևույթ է եւ ադի նեգած է դան մեջ հոս տարբերություն կա բուդդայականության եւ այլ գրոհներու ընդունված չէ երբեք ալկոհոլ խմելը դեղեր եղած եմ իտալիայի մարտիկ բաժակով քինի գրամցնեն Վանական գտեսնեն եւ բաժակով քինի գրամցնեն որովհետեւ իրենց համար նորմալ է եւ երբ որ ասեմ ներողություն մի ես այդպեսի գրոնական չեմ մարդը շփոթի մի քիչ որովհետեւ միտքդ եթե աղդեղոտեցավ այսինքն բղդորեցավ ալևս կանած ամեն ինչ Դուրը բացվեցավ ալևս գսդես խաբեպայությամբ սիրապանլիս գսպանես եւ այլն եւ այլն Դուրը բացվեցավ ալևս ուրեմն այս հինքը գսենք պանչասիլա պանչա գնշանակե հինք սիլա գնշանակե այդ գարկաբահությունները կամ վարգակծի օրենքները սկզբունքները որ անցը գգրե ինքն իր գամքով ինքն իր գամքով մեգը քուվրա չի բարդատրեր ինչպես ունենք քրիստոնեության մեջ կամ քրիստոնեության կամ իսլամության մեջ դասնապանյան որ գսեն որ եթե ասի ընես ուրեմն այսին օրենքը խախտես աս մեկ օրենքը ինչ որ է ուրեմն բադիժ գա մեղք մկործեցիր եւ մեր հայության համար այդ մեղք փարը փարչե միմիան չէ մեր մշակույթի մեջ շատ խորն այսպես արքիթայպ այսպես շատ զորավոր ձանր գշիր ունի անի չի գա բուդդայականության մեջ Որդեպ անցն է, որ ինքն իր վրա պիտի գրե բադասխանադրությունը այդ արարքին։ Ոյ մեկ այդ հինգին մեջ են խախտում մորելը, անցը պիտի գրե, ադոր հետևանքը։ Ուրեմն ասի գա է, որ գստիբե անցին, որ լուրջ օրեն դիտե ինքն իր բադասխանադրությանը թերին նկատմամբ, այսպես դեսնե թե ինչքան ինքն իր երջանկությանը բադասխանադրու է, ոչ ուրիշ այլ մեկը։ Բադասխանադրու չէ Բուդդան, ոչ ալ ես, ոյ մեկ անց։ Նույնիսկ ալկոհագիցդ, ընկերդ, սիրելիդ, անցն է։ Հոստեղին է, որ կսկսինք հասկանալ, թե երջանկությունը սված է, կամ լուսավորվում սված է, որ ունենք Նիբանա։ Միմիան կբադահի շնորհիվ քու արարքիդ, քու աշխատանքիդ, քու մոդեցմանդ, քու այս գործընթացի նկատմամբ։ Ինչքան նվիրված ես աս աշխատանքին, այդքան պիտի քաղես։ Ադոր համար չի գտնարը լալ, ոյ է մեկ ժամանակ, ուր մեկը հոգեպանութ, այսպիսի մտա հոգեկան աշխատանքով գսպաղի կամ գաշխատի, ծևով սպասե ոյ է մեկ տեսակի հետևանք, միրկ, բդուղ, լավ, այսինքն հետևանք, առանց բարոյական կյանքը վարելու։ Ադոր համար Բուդդան ասավ, սիլա սամադի պանյա։ Այս երեքը սյուներն են։ Ոյ մեկ տեսակի հոգեկան զարգացման։ Ըստ Բուդդայի։ Սիլա սամադի պանյա։ Ուրեմն ասեմ սիլային մասին, որովհետև անհրաժեշտ է այս օրերուս մանավանդ լուրջ օրենք դիտենք սիլան, որովհետև անկարելի է որ անկարելի է որ ուղղակի մնանք նույնիսկ հոգեկան աշխարհի մեջ Aber ob nats ajink zarkanank arants silayin vra ashghadelu. Hima silan chi nishanager pidi ertas mayrabedi bes pidi apris kam vanagani bes pidi apris gulukhut pidi azires pidi badjestum kez atpisi pan chika. Silan ammene khegetsik yerevutneren hatkutyunneren mega ayne vor kez guda bashtmanutyun. Tun kez gnzaes bashtmanutyun vor voy mek ants voy mek tshnami chi gnar modenal. Khaghtel kez mek khognal. Եվ ադոր այդ հանգստությունը որ գա, այդ անվտանգություն, ադոր գսեն անվտանգություն իրոք։ Թշնամի մը չի գա որ գնա քեզ խախտել, ատիկա քեզ մեկ կողնալ։ Այդքան հրաշք է։ Եվ այսօր բանասխանանդուն ով է։ Տուն։ Այսպես է որ գնանք սկսիլ դեսնել մեր իրավացություն, մեր իրոք, մեր հանգամանքը։ Կդեսնես, ուրեմն այդ ինչպես կլա խամաճիկները որ գան,
terzanov gabbaz aspes khagalik khaga yev inchpes vor uzes charges kskesis at terzaner gdrdel tun glines i vercho arantsin arantsin badasxanadutyan miev nuin zamanak vorbes arantsin miak heginaga ku yerchangutyan alivs mega chunis vorbesi tsutsamadat uges ses inchu im vijagas sa e Allah astvaz mı, Allah eyag mı, Allah asi, asi. Mega badasxana duçe patsi kezanits. Hima asi şaderu samar zanır e. Aspisi zoravor e. Kani şad aveli heşt e, yes megumu megatrem. Çe? Ure eyr astvaz, yevaren aspisi yerker gan, çe? Meg, mer zanot e. Pokr yegaz ademine, es lısaz emat yerkere. Mişt verere gınay, gsey ures. Մեն ինչու ասին մեզի գបադայի ինձի գបադայի վերջը սկսա ջամփորտել ուսումնասիրել ուրիշ մշակույթներ բամբուջներ դեսա որ ասի գա ամեն օր եկ գបադայի բայց երբ որ ես ցերկս գրագի վրա տնեմ ցերկս սպիդայրի ով էր ցերկը գրագին վրա տնողը ես ուրեմն հասունությունը գបահան չէ որպես երեխա չլինենք այսպես բանասխանությամբ մոդենակ մենք մեր երջանկության Եվ ոյ մեկ անց որ նստի մդամշակմապ աշխատի ըստ բուդդայանության մոդեցման անց մնա ի վերջո որ բադասխանադությունը գրե վիրա վիրա եթե յոգա արածեք օրինակ վիրա բրադասանա բանագաս հիրո հերոս հերոսի գեցվածքը թիրքը վիրա առաջին վիրա երկու վիրա երեք յոգա եթե արածեք ասանաները կան գեծված եւ ամենը լավ ըստ բուդդայի թիրքը հերոսի at մդամշակման նիստ է որ ամեն ինչ պատրաստ է դիմադրելու եւ ամենը մեծ դիմաթշնամին քո մեջ իղող at խոչընդոտներն են որոնք հինքադ են որոնց կսենք նի վարանա հինք խոչընդոտները ցանկություն, դենչանք, գիրք, դենչանք, ադելություն, հերու բայել բամմակեզմը, ձուլություն, թմրածություն, քնաթաթախություն, ցանցրույթ, կամ հակառակը մտաշարժում, կասկածամտություն, խղճի խայթ, եւ ի վերջո քիչ առաջ որսի սիլան եթե մեկը պաշտպանե, դունք ինքինքդ պաշտպանություն տված անվտանգություն, ինչ են սակայն այդ խղճի խայթը ունենալ է եւ եթե ոյը մեգադենտուն սխալpam առած ես շատ լավ գիտես ինչպիսի ցավ կբաճարատ զղջումի հատ զգացումը խղճի խայթը նույնիսկ եթե ամենը հրաշալի բանը քեզ բադահի դակավին չես կնար վայելել այդ քեղեցկությունը անոր ինչու որ սրդիտ վրա մեծ փիծը գա սև գերդը գա որդուն դրած ես զղջումը այդ կստեղծի մտքի մեջ աշ շարժումը Անգարելի է, այս ասուր համար գսենք խոչընդոտ։ Անգարելի է միտքը հանդարդի։ Երբ որ այդ զղջումի հասկացումը գա, մտաշարժումը գա։ Նույնպես էլ քնաթաթախությունը, եթե գա, այսպես կուզես քնանալ եւ այլն ցանցրածած ես։ Իսկ հինգերորդ նիվանանա որ գսենք խոչընդոտը, որոնք պետք է հաղթահարենք, գասկազամդությունն է։ Այս մարդը ինչի մասին խոսի։ Ինչ է ասում բուդդայականությունը։ Խոսիս չէ գա, պետք է ելեմ, ու թուր ուր է, ասի ինչ ասի, ես մի քիչ կանեմ, քիչ մասպես, մագերեսային կարելի է, բան թե անեմ մի քիչ, անցերու հանդիպածեմ, որ ասկանը խոսելու ալ չի գրծան ամպերել, և սկսան ել լսել, ես կուզեմ իմ կյանքս ապրիլ ուզածից պես, հինք այդ սկսմունքները ինձի համար չեն, ներողություն, բայց կուզեմ օգտվել բուդդայականության է, ինչպես, ասի գնմանի այդ բդուղներուն, որ մեծ մորդ դունը գնալալ դեսած է սեղանին վրա, որ երբ որ երտաս եւ փռնես, որ ցես ուդել այդ թեղծը կամ խնձորը գնայիս թեթև է, հոտ չունի, թադարգը ինչ ասի, միա փորձես խազնել, եթե իրոք անոթի ես շատ, կտեսնես խաղը պլաստիկ է, գեղձ է, ավասիկ ցեզի նկարագրեցի ներկա վիճակը, աշխարհի մեջ դեղի ունեցող հոգեգան
մդամշակ ման աշխատանքի բնույթին սա է որ դեղի ունենա բայց կարևոր չէ դու նեգած ես որպեսզի դու քեզ ազատագրես ամենը առաջ դու կուցավերեն հոսեոր դու կայ մասին գրնակիչի հետ կխոսիլ որ ադալսեմ ինչու ուզի քիչ առաջ սիլայի մասին որովհետև անհրաժեշտ է իմանալ ուրեմն այդ հիմքը այս շենքը կամ ոե մեկ շենք մանավատ եթե բարձր շենք է պետք է ունենա իր հատակը զորավոր հիմք որպեսզի այդ մյուսերուն ամրապնդե զորավոր բայ թե ոչ կփլի սիլան է սա ուրեմն սիլայի մաս ասոր մասին ես երկար պարակ խոսած եմ գրքի մեջ նաև եթե PDF-ի վրա անշուշտ կա գայքի վրա, website-ի վրա։ Բայց կուզեի առաջարգել, եթե ծանգությունը լա ձեր մեջ, եվ ասի եսեմ անձնական է, անհատական է, անհատական որոշում է։ Անձը պետք է երեք անգամ խնդրե վանական է, որ ես կուզեմ սիլան վերցնել, ստանցնել ավելի ճիշտ։ Հինք սկզբունքները, Պանչասիլան։ Երեք անգամ անձը պետք է խնդրե ուսուցչին։ Երեք անգամ խնդրել է յետք, ուսուցչի կփոխանցի այս հինքը, փալի լեզվով, եւ անոնցմով գե դեվիս։ Եվ գրգինս եմ, մեկը չի գա, որ քեզ պիտի կա, պիտի բաժե, սուրով, գացինով, գայձագով բաժե քեզ, եթե խախտես։ Ի վերջո միակ պատասխանը դու անձը գա, ասոնց նկատմամբ անոթ ունես։ Եթե խախտեցիր, որ բոլորիս հետ կբադայի, ուղղությունն ալ գա, որ ինչ պետք է անես, անմիջապես գրգին կստանցնես այդ սկսմունքները ու վերջ։ Ինչպես կսեք, ոս, վսյո։ Շատ սիրեցի ես այդ պարը, շատ պանգս է, շատ պանգս է, շատ հեշտ է, շատ կարջ է, եվ ժպիտ ալ կբադջար է գալցեմ։ Ուրեմն ադիալ ուզեցի ասել, եթե ցանկությունը լա ձեր մեջ, ադիալ կարելի է, բայց պետք է վճիտ անգերտ ցանկությունը լա, ոե մեկ ձևով ստիպողական չսկա, բարդատրված պետք չէ լա, բազմաբես ձեզ մեջ ցկտում պետք է լա։ Այդ գիտես ինչ ես, այո, այո, ուզեմ այդ սկզբունքները ստանցնել սիլայի, որովհետև անկարելի է խորանանք, դա մայ մեջ առանց սիլայի։ Ադի ուզեցի ես էլ այս, ադորմով սկսիլ այսօր, որովհետև շատ անհրաժեշտ է։ Որովհետև աշխարհը վերջին քանի տարիներ է, որ գտարնամ, ասի որ գտեսեմ ամեն ուրեք այս պրոբլեմը։ Ամեն ուրեք, միան Հայաստանի մեջ չէ։ Ուր մեկը, որ գուզե մարաթոն վազե, ավելի ճիշտ մեկը, որ չի գնար քայլել, չի գնար սողալ դագավին քեդինը, ամեն մարդ գուզե այսօր մարաթոն վազե, օլիմպիական, ողիմիական խաղերուն առաջնությունը շահի, այդ մոտեցումը գա, ցանկությունը գա, ցանկությունը հրաշալի բան է, բայց պետք է մի իմանանք ուր ենք նախ, սողալեն ամենը առաջ պետք է իմանանք ինչպես ոտքի գնանք, ինչպես կարող ես, վերջը գամած կամած քայլես, վերջը գամած կամի քիչ մավելի, քիչ մարակ վազես, քիչ մավելի արակ վազես, մինչև որ մարմիտ վարժվի մգանները ջմունությունը ունենաս, վերջը այդ սկզբունքները ուրեմն մատոր կծառայեն։ Բայց այսօր ամեն մարդ քիչ թե շատ կուզե գուրուլալ, ասյո մեջը լա, արևմուտքի մեջը լա, ասի կտեսնեմ, Միացյալ Նահանգների մեջը լա, աշակերտներ ունեցած են, եկած են, նստած են, ինչպես կգնամ ես ուսուցիչը լալ։ Ամենը առաջին քայլը աս հարցը չի դալով, սխալ է, աս հարցը եթե գուտաս կնշանակի սխալ է, բան մը գասնե, սխալը սկսմուկ մը գաոս, մղումը դադի պետ չէ լա, ինչու գուզես ուստիչը լար, այ մարդ, շատերը մործած են ազնվականությունը, կեղեցկությունը աշակերտության, աշակերտ դլալու կեղեցկությունը, ինչ հրաշալի մեկ բան է, աշակերտ դլալը, ինչքան գաջիս, ինչքան փանունիք սորվելիք, ես ասկան դարիների հետ գրակավին աշակերտ եմ, ինչ հաջելի բան, ուսետ այդ փերը գնա, ուրեմն
ամեն ամեն որ սիրան վերցնես ի վերջո տուն քեզ գխոստոմանից որ ես ուրիշ մեկում չես խոստովան իրա դասեմ որ ես մարդ եմ դեր ես կա դեր աշխատանք ունեմ քիչմա դեր աշխատանք ունեմ քիչմա եւ որքան անդեմ որ ողջ ես գնանք փյուրեղացնել հղգել մեկ մեզի ուրեմն այսքանով հիմա գանք առնեմ եւ առաջ որ ավելի խորի չեմ գիտեր ասկի հետ կգուզեմ ավելի ճիշտ մի հատ նստինք կես ժամ մոտարապես 30 րոպե մը կոնե նստինք եւ հատքից հետքը հարց ու պատասխան գնանք ունենալ հարմար է բոլորին հանկիս նստեցեք միան խնդրեմ որ եթե պիտի շարժիք մարմինը կամ ինչ որ է կամ պիտի այսպես քերե մարմինը ինչ որ է ուշադրության բնեք առաջ որ դեղի ունենա առաջ որ ցերկը դերտա որպեսի քերե դեսնես ա գնաս նույնիս հարց տալ արդյոք անհրաժեշտ է թե ոչ պարզապես փախուստի ճամփա է ցանցրույթեն դուրս Գեժամ 30 ռոպե, 10 ռոպե չլինի։ Եվ այլ։ Ինչ որ շատ խոսեցա, հիմա գանք առնենք։ Ուրեմն այսօր գսենք, չեմ գիտեր ուր է յուրաքանչյուրդ, ինչ որքան այսպես մտամշակման մեջ խորացած եք, բայց պիտի առաջարկեի guided meditation անել։ Այսպես կամաց կամաց որոշ բաներ գսեմ։ Եպ դուք նստած եք արդեն մեդիտացիայի մեջ գխնդրեմ մի այն ողնահարը քիչ թե շատ ուղիղ լա ոչ թե կծակաշի պես քավազանի պես ոչ կարող եք հենիլ ձեր մեջքը բարձիմը հարց չի գա բայց ցավ չունենաք ձեր նիստի ժամանակ իսկ եթե գուզեք ոտքերը վերավակել խնդրեմ հանկիստ սկսացեք ոտքի հատակները եթե նստած եք աթորի վրա հանցնարարելի է որ ոտքի հատակը լիովին քեդին տպնա ասինա 4 մասերով եւ ձուր չլան ոտքերը հոթերը թե ոչ ցավ կբաճարեն ցերկերը հանկիստ ինչպես որ բնական գտվից է Եվ ուշադրությունը բերել շնչառության։ Առանց թադելու, առանց խմպակրելու դուք ձեզ, առանց ոչ մեկ ձևի փորձել ջշտելու շնչառությունը, բարձրապես թիդել Չպես կուկա ու գերտա։ Կշնչենք կթեն, բրունկեր են։ Դես եթե գնաս նգադել, թե որ բրունկից, որ ձագից կմտնե շնչարություն, որ ավելի բրեգավարն է ասենք, անցկը, որ դեղից ավելի կմտնե ու գել է։ Նորմալ, բաց, ինքն իրեն թող գա ու գնա։ Ներշնչում։ Ներշնչում։ Հիմա փորձեցեք տեսնել, եթե ոյը մեկ ձևի դարբերություն գա։ Փնույթին շնչառության արդաշնչման ու ներշնչման միջև արդյոք մի քանի միջ ավելի
Dake çerme kanmıyorsa İmal desek yeti kırnak negadel. Te artık mek şun çarptığına müsen aveli yergare te garç. Kırgın ise mi portsek tuk pamma anel barza bes vorbes vga nastats katidek şun çarptığın şarjıma. İsk yete marmni voyev mek masa ıskak vorbes dünşivad, larvad arans porcelu voyev mek pan pohel pare pohel barzabes ծեր ուշադրությունը թող խոսի դեպի այդ տեղը ուր որ է եւ ընդդեղից շնչեցեք կարծես թոքերը հոնեն ազատ օրեն ժպդատեն ներողամդությամբ Իսկ երբ միտքը սկսի վրիբիլ, հերանալ ծեզմը, շեղիլ, գրգին պերեք ծեր ուշադրությունը, շնչարության, բայց նաև թուլացնելով մարմինը, Արցագելով ոև մեկ տեսակի ճնշում, լարվածություն, լա ուղիղի մեջ, դեմքի մգաններում վրա, վզի մգաններում մեջ, ուր որը լա։ Ժպիտով թույլ տվեք, բաց թողեք, ժպտացեք, դուք ձեզ, ու վերադարձեք շնչառության։
Երբս կակ մարմինը երթալեն հանդարդի այսպես ուշադրությունը իջեցուցեք դեպի սիրտը Առանց զորելու սակայն գաթիլի նման պետք է հոսի ոչ բարդատրվի Արդյոք ժպիտը ձեր դեմքին է Որցեք սրդեն իմա շնչել։ Առանց ջնշումի։ Ադեններ Որոշ զգացումը նաև դեղի գունենա սրդի մեջ այս ռոբեին։ Մինչ սրդի հետ եք այսպես, ադներ կարելի է զգալ որոշ մեկ Քաղցր ջերմություն կամ լույս սրդի մեջ դակուկ աբահով անվտանգ Հիմա տեսեք, եթե այդ զգացումը կարելի է աջիլ, դարածվիլ, սրդին մեջ տարածվիլ մարմնի չորս ծակերուն ամենուրեք մինչ տագավին գշնչենք հանգիստ մինչ տագավին գժպդինք մենք մեզ Նայեք, եթե սրդի մեջ այդ գիտակցությունը, անորպնույթը սկսի դագավին ուզել փոխվիլ։ Հավանաբար գուզե մարմնեն թուրս նույնիսկ կալ, տարածվիլ։ Մի պագեք ճամպան, թույլ դվեք, որ դարածվի։ Շնորհիվ ձեր ժպիտով, մինչ կշնչեք։
Հիմա գնանք տարածել նախ դեպի արչև, դեպի արչևի ուղղությամբ տարածվի մի քանի մետր ձեր մարմնեն հեռու ապա կգնանք դեպի աջ ուղղությամբ տարածելով սրդի մեջ դեր ունեցող այդ փայլքը, ջերմությունը, սերը, սիրարատ պարությունը, մետան տեպի աջ կողմ, մի քանի մետր ևս. Ժպիտը արդյոք թեր հոն է, դեմքի մկանները թուլցած են, հիմա գուղենք այդ մետայի ճարակայտը թեպի մեր ետևը, մեր հետին ուղությամբ. Գրգին մի քանի մետր խնդրեմ մի զորեք մի ջնշեք ձեր ուղեղները Երբ որ ջնշումը սկա, գրգին վերադարձեք այդ քաղցր թեթև շնչառության։ Մտամշակումը պետք է հաճելի լինի։ Ստիպողական չլինի։ Չարչարանք չլինի։ Այժմ կբերենք բդդելով Սրդին փխող այդ մետան և գուղենք դեպի ցախ ուղղությունը։ Գրգին մի քանի մետր։ Ձեզ մեհերու։ Իսկ հիմա ուշադրությունը դարձնենք դեպի վերև ուղղությունը գլխին բարձր մոտավորապես 3 մետր տարածքով Ապա հիմա գուղենք դեպի ներքև երեք մետրով մեր մարմնն է տաք ժպիտը թեր հոն է Հիմա ուշադրությունը կբերենք այսպես բդդելով առջևեն դեպի աջ, դեպի ետև, դեպի ցախ, քոդի նման։ Թող սփռվի այդ ճարակայթող այդ
Սրդեն փոխող դակությունը, չերմությունը, որոնք ասենք սիրալի բարություն, մետա։ Թող դարածվի երթալեն։ Իսկ հիմա որպես քունդ կնթագի նման թող դարածվի ամենուրեք քունդի նման ձեզ մեջ ուրս տարածվելով այս բնակարանին նույնիսկ դուրս տեսեք եթե գնաք սպրել մինչև թաղամասը 6-8-ամբ մինչ շնչարությունը գոհոսի զեպյուրի նման ժպիտով կդարածվի ձեր մետ տան տեսեք եթե գրնակ դիլիջանը բադել ձեր մետայով ուշադրությունը պատկերացման մեջ չէ հոս վայրեր, ծարեր, անդարներ պատկերացնելու այլ զգացումին վրան է մետայի ձեր սրդեն փոխող ժպիտը տերհոն է ամենարատ նախ դուք ձեզ պետք է ժպտիկ թույլ դակ ներեք քիչ մի եվս ժպտիկ Իսկ հիմա եթե կարելի է, ալավելի ընդարձակեցեք այդ տարածքը։ Տեսեք, եթե գնաք մինչև Երևան, մինչև Սյունիք, մինչև Իջևան, ամեն ուղղությամբ Հայաստանը բադեք մետայով։ Թույլ տվեք, որ ինչ որ պատահի, պատահի։ Իսկ եթե պատրաստ եք, այլ ավելի սահմանները գրնակ ընդլայնել, կացեք ամբողջ աշխարհը, երկրակունտը պատեցեք մետայով։ Սահման չունի մետան։ Հյուսիսային փևերեն մինչև հարավային փևերը ամբողջ մոլորակը թող դրոպե ջարաքայտե ձեր սրդեն փխող լույսով մետայի Եթե միտքը վրիպի, շեղի, մի վհադիկ,
Gergin Şatrutyunu Perek Şınçalutyan. Kone kone jibidin. Սկիմա եթե հարմարեցես կամաց կամաց ձիրը մետայի դող պագասի պոքրանա մինչե վերաթարնակ Հայաստան վերաթարցեք դիդիջան վերաթարցեք հոս մի քանի մետր ձեր մարմնեհերու բադեցեք ձեր մարմինը մետայի քաղցր ոսկյա լույսը անվտանգ սիրալիր ապահով անփորձանք Իսկ երբ պատրաստ եք, ալ ավելի փոքրացեք այդ շրջանակը և բերեք զետեղեցեք ձեր սրդի մեջ։ Վերադարձեք շնչառությունը սրդին։ Ապա Դող վեր կա դեպի ձեր քիթը, ձեր շնչառության անցքը, երբ հարմար է մի հատ երկար, խոր շունչ մկաշեցեք, և երբ պատշաճ է, կարող եք աչքերը բանալ ու վերադառնալ մեր ներկային Ինչպես էր Ինչ գեղեցիկ բարքև։ Չէ, մենք մեզի գնանք ընձայել։ Ադերներ դարբեր դեսագի աստեցություն գունենա, ասպիսի նիստմը։ Մարմնի վրա գսկան շատ անգամ մարդիկ որոշ զգացողությունը, sensations։ Ադեններ ասպես մարմինը կսկսի պշակաղվիլ, սրդի շուրջ, կլխի եդև, վարանց պատճարի կսկսի ինշադերը լալ, արդսուկ կիշնե գհոսի, յուրականչուրիս համար դարպեր է։ Ադեններ ալ մարդիկ կսկսին բայկարել, ադոր համար ինձ համար շատ կարևոր է շեշտել, դուն քեզ ներես, դուն քեզ վերադարձնես շնչառության, դուն քեզ բերես հոս ապահով, ապահով վիճակին։ Ամենը հեշտ ձևը ադիկա որ գնանք մարմնը ացնել ժպիտն է, անգեղ ժպիտը, անպատճառ ժպիտ։ Բայց կուզեմ տեսնել, եթե հարցեր կան։ Քանի ձեզ մեր մեկը ձերք չի պարձացներ, ա, ելա մեկա ձերք, համ է։ Հանդրը, իսկ երբոր այդ մեր բայի զգացողություն սրտի մեջից փորձում ես բանացել, հետ ժամանակ
imagination of Haydn Bakiçi gibi. Yerevagatyon. Yerevagatyon'a skısuma kestane putan spatkiratsnu es. Heta heta vor irakanum da meta imasa te nikich sakhavem, vorov eto heto heta igalis u artem skusumei onts vor stelits berele tar et stelere taratska en portuk asumek. Ավելի ինձ լավ զգացի, այսինքն որ ես թվում էի թուչումի պես տարբեր տեղերը, որ դուք ասում էիք, հետո դժվար էր հետ գալը, ու հիմա մեծ շոքում եմ, ինձ կարծես ոնց որ հելը մեջս այդ ամեն ինչ, ես ուզում էի հարցնել, արդյոք այդ ոչ թե երևակայություն կարա խանգարի դրան? Հարցիդ մեջ արդեն պատասխանը ընձայեցիր. Բոլորիս։ Այո։ Հադրամարս իր երբ իդ վերածարծամ արմնիս մեջ ալավելի զգացի մետա է զգացում ավելի ողջ էր, կենթանի էր։ Հիմա որպեսի դակությունը մարմնիտ մեջ զգացած այդ չերմությունը հոն չմնա միայն, կխնդրեմ ոդկը լիովին քերին բրիզա, չորս զգատ մասերը որ գսեմ, որ իդ վերածարծնես երկրագունդին այդ էներգիան, որովհետև ուղագի դագավին շատերը կգնալալ դեղյակ չեք, բայց դագավին գարցականքեք դուք ներգայիս մետան, ձեր էներգիան ձեր գա հոս է։ Ես ասուր համար էի քիչ առաջ գայանեին գսեի, որ Երանի եթե շաբաթը անգամ Հայաստանի մեջ 50 հոգի, 20 րոպե, միմյան ասպես, կարևոր չէ միասին լան, ալավելի զորավոր կլանշուշ միասին եթե լակ, մետան է, կամ ասմ միան ասի գա փոխանակ կես ժամ կամ 35 վայրկյան ունելու, շաբաթ անգամ մանեք, միասնապար, ուղագի օրեն բնույթը կփոխվի երևույթներու, մատչելի օրեն։ Բայց ադրա համար հիշեցի, եթե նկատես, որ չի գորինք պատկերացումի մեջ, որովհետև միտքը գսիր է այդպիսի երևակայական աշխարհը, որովհետև երևակայությունը ինչ կնե քեզ կանչադե, կմգրադե քեզ այս մարմնետ, և անգարելի է լուսավորության սկացում, նույնիսկ այս սկանը փորձառություն ունենաս առանց մարմնի հետ կապ ունենալու։ Մարմնի մեջ չի անջատվիս։ Մարմնի անհրաժեշտ է։ Ի վերջո Բուդդան ադոր համար ճգնական կյանքը ցկեց և վերադարձավ։ Սա ասի կյանք չէ, սա ասի ես ինչպես կարող եմ ասել մարմինը, որ քանթված է նիբանայի փորձառությունը, անկարելի է սա։ Պանիկ չէր կարողանում երթալ։ Գմարեր գինար, ուժ չուներ վրան, սպարած էր ուղագիորեն։ Սա չէ, մարմինը ուրեմն անհրաժեշտ է, նույնպես էլ մետան դեղի ունենա ոչ երևակայություն, ոչ երևակայական խաղը գտնալ, մետա չէ ուրեմն, ան թիմացին դարբի չսկա, ադալսեմ, գսկա որ պամ մգա, խապկանք մգա, ադոն համար մարդոց անտիբազին, որ գսեն ես մետա գնա, ես մետա գուդամ ուրիշներ, ես մետա գուդամ, պամը չես ասկար, անոնք որոնք մետա ամշակում է դեղյակ չեն, կմոդենային ինձի գսեին աս մարդը մետա ուր, մետա չու չի գա ասում մեջ, եթե ամպող չկամ ես մեկ կատիլ մետա չին ասում է, ինչու որդև ծնորկներու մեջ կուրած է, չսկար մետան, իսկ եթե իրոք թուն մարմնիտ մեջ կսկաս մետան, անդարագույս ես ավի դսկամ, շուչիններ դավի դսկան, շունը գադուն, պույսերը բիդի դսկան, ադորը մար առանց խոսելու մարդիկ կսկային Բուդդայի մետան, հերվից, ոչ թե միան իրը, իր աշակերտներուն ու նույնպես, ադիտ պամը չէ փոխված, այո թարեր 2600 տարիներ անցած է, բայց սա պամը չի նշանակել, մետայի իր ուղղության նկատմամբ, հիմա կարելի է սկալ այնինչ որ Բուդդան սկաց, մենք ի վերջո ադոն համար է որ գխոնարինք, ոչ թե Բուդդայի արձանի երբեք, այդ կարելիությունը որ ես դու էլ գնանք այդ նույն փորձառությունը ունենալ, հիմա, հիմա, շնորհիվ աս ունեցած մարմնիտ, ուրեմն ինչ պիտի ունես ընե մի խապվիր երևակայության, ադոր համար կգործածես շատ չնչին մասմ, ադոր համար ես կուզեցի խոսիլ, որպեսի պետք եղած խոսքերեն ավելի փանչսվի, որ չէ ոչ երևակայությունը գալի շատ կսիր է, կսկսի ներգել քույնս քույն, ասի ենել անի ենել, դիլիջանի ձարերը կսկսի տես, չէ այ մարդ, միան դիլիջանը տես, և դարածվիր, սպրվիր,
Ավա հաց է բայց մարմինը շատ կարևոր է որտեւ ընդհանրապես մարդիկ կգարձեմ որ պետք է մարմինս բաժեմ ես որպեսի կարողանամ մոդենամ մաչիմ այսպես մաչելի լա հոգեկան աշխարհ ինձ եթե ինքս չարչարեմ ոչ մարդիկ մինչև այսօր գրոնկներ կան նույնիսկ բուդդայական ջուղեր կան մեջը որ մարդիկ կուզեն իրենք իրենք չարչարել որպեսի եղեր զգան մեկ հոգեկան մեկ երանելի վիճակը Adorama jibi de anrajeşte. Adorama cirkuluhnit kdanim yes mişt jibi de hone, jibi de hone, ter hone jibi de, jibi de hone ter. De çenk jibi de bet ke gazin çap. Çenk. Sıxalmam vodka de senk te banı yo xpetsi zargir, arants imanalu. İnç e ko araçin arda aydutyunat. Marmit antep. Tun kez. Artyok mek pir gobit xosm gses tun kez. Որևէ դեր խփեցիր։ Գայս է մեկը նստեր այդտեղ թեզ պատրաստել, որ ինչպես պիտի խփենք մեկ մեր ոդկը։ Չէ, սպանայեցավ։ Կարելի է ներեմ ես ինձի, ատրոբեին։ Կարելի է։ Երբ որ ասենք թե մեքենան գկշես կամ ճանապարհի վրա ես եւ ինչ կսեն, traffic-ին։ Խցանում, խցանում բադա։ Հիմա նպատակը դա դեր, որ ասենք թե ճիշտ ժամանակին ժամատրությանը հասնեիր, բայց դժբախտաբար խելացի մեկ եկեցած է իրար հետ կխոսին ջամփում վրա եւ դու ասես չես կնար։ Հիմա մեջը բորդկում գլա, ի՞նչ գիտնամ, բրապուխ գլա, գուզես մեգում երտաս վիզը դեղին հանես, նեղությունը, բարգությունը ավելի կարևոր է, ադի կորզածես որպես տաս, ավելի կարևոր է ադի միջոցը որպես դու քեզ ճանաչես։ Հոն կարելի է դու քեզ ներես։ իրողությունը ներես կարելի է չեմ գիտեր անսը գնա միմյան իմանալ եւ ինչ տեղի կունենա անոր շնորհիվ ով ավասի խոսե որ 5 այդ սկսմունքները որ քիչ աչք սեի ամեներաչ մեկ մեր նկատմամբ է որ պետք է անենք այսինքն դուն քեզի սուտ մի խոսիր դուն քեզ մի վնասեր առաջ որ ուրիշի մասին է դուն քո մասին է սա Tun gırnalar tun kez pırna pares. Tun... Aha! Ընդհանրապես biz gınayınk, şad mı severov. Gırnalar tun kez vat xosk mı ısel. Ընդհանրապես biz ayde xosak tutunu vor deri gününa meri egru aganşnerum mi çev. Yete mekat mikrofon mı tınayınk yev ki dutunu adeg mı asni vor garena tarkmanel adi tsayni veradze, tsaynayin alikneru, Գլսես ահրելի խոսքերը որ մեկ մեզի գսեք, քիշեր ու ցերեկ։ Քիշեր ու ցերեկ, մարդ քիշերները, գիտես, երբ որ քրուխը բարձին դրիր, հոն է որ մեջտեղ գել է։ Ես պետք է այդ անցին պետք եղած խոսքը ասեի։ Արիթը փախցուցի։ Պետք է իրեն գործանեի ասի, պետք է հրախոս, հա, հիմա կնեն է, բարգեր է, չեմ կարող, վաղարդու պետք է ասի։ Չի, չես կնար կնանալ։ Հանկիստ չի գա, մարմինդ բրգված է, մկաններդ բրգված են, լարված ես։ Ինչպես կարելի է դու մետանը սկաս։ Ինչպես կարելի է դու հանկիստը սկաս։ Ուրեմն ամենաառաջ ես կսեմ մարդուս, որ մետան պետք է լա ուղված նախաբես քեզ։ Ի վերջո հոնդեղենը որ պիտի ցոլա ցնես թեպի դուրսը։ Թե ոչ մի միան մարդիկ կան գսեն, թող որ ես լավ լինեմ, թող որ ես սիրենները լավ լինեն, թող որ թող, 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 թող։ Թող Ով ցերք են բռնած է։ Դո երտա ուրախանան։ Հա, ով մեգասին։ Ադի բայց մի խոսք է։ Պարացիոն, ասես արդասանությունները անիմաստ է։ Անիմաստ է։ Ուրեմն նախ պետք է մեր հարաբերությունը փոխենք։ Մեր նկատմամբ։ Ասի գնես, աս մեդիտացիան գնես, մտամշակումը գնես, յոգատ որ գնես, հատա յոգան որ գնես։ Ասանան որ գնես, որու համար գնես։ Ամենաշատ պետք է իմանաս դու քեզ համար է որ պետք է անես։ Ժպիտդ որու համար է։ Արավոտ կանուխ, երբ որ դունեն դուրս պիտի ելես, մի հատ հայելի մտի գողքին, մի հատ հայելին նայր։ Մեկան ժպդիր քեզ այ մարդ։ Քաղցր խոսք մասը։ Գիտես ինչ, այսօր ես հոյակապ կերևեմ։ Ինչ քեղեցկություն ես ա։ Մեկան ասի ասանք դու քեզ ասանք ժպիտ մդուր։ Հա, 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 դալը։ Հանդալը։ Ես ադեններ հոգեպան որպես այցելուներով սկսեմ։ Երբ էր վերջին ադեն շատ ոնց չեմ ասած, ասիկա, երբ որ աշխարհական եկեցի,
Երբեր վերջինադեն որ տուն քեզ համբուրեցիր։ Մարդը նախ ինձի տարբեր գնայ, ասի մարդը ինչ խմած է կամ ինչ նետած է։ Գսեմ, չէ։ Գնայ դիպլոմներուս բադերուն վրա գսի ասի, շիտակ տեղ եկած եմ, բայց ասի քիչը գսեմ, ի՞նչ ցույց պետք է դամ իրեն։ Ուղղակի գառնեի ցերկս ասպես կամ համբուրեի ցերկս։ Տուն գնաս ասի ինել գսեմ տուն քեզ։ Գսեմ, մարդ ամոթ է գսի, չեմ գնա։ Բայց ի՞նչ հաջել գնաք հիմա փորձել դուք ցեզի։ Մեկա դուք ցեզի ենել։ Հա, դուք ցեզի կրգեցեք։ Մեր ընտանիքի մեջ մենք չենք գիտեր ավելի ճիշտ ինչպես գնանք քրգել։ Հորս ես հիշեմ մեռնել առաջ, մի քանի դարիներ մեռնել առաջ, գպատ չեր հայր, հայր, տիպիկալ այսպես կսեն։ Չեր պատտվեր, ասպես, ասես, գայս տեղ վրա գդոր մտապած է, ասպես, գսեմ, բապ, եգուր գսեմ, ասանք, մեկ ատ արջի պես իրեն, մեկ ատ կպրնե, ասանք, ձար ինչպես, լողմ, ասանք, գսեմ, դղաս, շունչս, այն է գսեմ պատտվիլը։ Մինչե որ սկսամ վարժվիլ, դեսան, հայրը սկսավ պրնել, գսկայ որ էյակ մգահոն, դակություն ունի։ Գեղև մը չէ պանիմը, մերած։ Մարդ կա դիմացս։ Այդ դակությունը պետք է մեր կյանքի մեջ։ Մետան սագը բերե։ Ուրեմն ինչի մասին է խոսքը, հարաբերության մասին։ Հարաբերությունը կազմելու մենք մեր նկատմամբ ամենի առաջ, եթե դու քո հարաբերությունը չգա քեզ հետ, առողջ չէ, կամ երբեք չգա, մորցիր։ Որ գնաս օր մորած ուրիշի հետ կարենալ հարաբերությունը ստեղծել։ Որդի ադիկա գնալալ քեզի հիմա գնե ասեմ, բարձրապես հիմնված լա ֆիզիկականի։ Գամ ուրիշ շահախնդրություններու։ Չէ՞, եւ այդ ֆիզիկականն ապոլորս ալ գիտենք։ Փոշին իման բիդի հովը կա դանի, մրիգը, փոթորիկը կա բիդ դանի։ Բայց փուն որագային հարաբերությունը, եթե իրոք մեր մեջ վճիտ կերպով գա, մեր նկատմամբ անխուսափելի օրեն որ դու պիտի հարաբերությունը ստեղծես, նույնիսկ եթե որ սրճարան մերտաս։ Մեգում ես դիս ճամփան։ Մի հանգած մարդը քո մասիդ գիշե, երկու տարի հետ կգա հանդիպես, իր մարդը կսե, «Ես գիշե»։ Դու նա երատ անսը որ ես եւ արին եւ արին։ Դու մորցած ես միջ այդ։ Բայց իրեն եզակի փորձարություն մտավիր ցանկի գետ մնար, ադիկա ցնցեցիրեն ան երկու մենք մեզի սկսենք ցնցել ամեն օր, լավ իմաստով չէ, այո, ֆիզիկապես ցնցելն լավ է, ադանը մեկ որպեսի ես մարզան կնելը, մարմինը շարժելը շատ անհրաժեշտ է։ Ուրեմն քիչ առաջ որ նստեցանք, համդեցեցինք այդ լրությունը, ունի շատ զանազան խավեր, որքան ադեմ որ միտքը հանգչի, առավելի կխորանաս, մագերեսային չի մնար, անշուշտ եթե ուզենք մագերեսային կմնա, որովհետև մենք ուզենք բահել մագերեսային, որքան աշխատանք տանիս ասոր վրա, այդքան ավելի պիտի խորանաս։ Եվ ինչպես կիմանաս, որ իրոք խորացած ես, շուրջիններդ կսկսին որոշ բաներ նկատել քո մասին։ Անցյալները ուրիշ խումբ մգարոս եւ գսեի ուսուցիչ մունեի ժամանակին, ռիտրիտի ժամանակ էր, Բրմայեն է գաձեր, Միանմար, եւ աշակերտը գարցներ, արդյոք ես խորացած եմ, արդյոք գաջիմ, արդյոք զարկանամ իմ պրակտիկայից մեջ, ուսերը ասպես շարժեցավ, ինձ ինչ գարցնես, քնա դունը դսավ, գադույի դարձուր, շունի դարձուր, տրացիի դարձուր, մորը թորը դարձուր, ինձ ինչ կարծես, ես հետը չեմ, հիմա գնալ ինձի ծևացնես, որ դուն իրոք սրպացիալ մեկ էյակ մնես, բայց ամեն օր հետը ապրողը պիտի իմանա դուն ուր ես, թե ոչ ամեն ինչ խապկանք է, գնաս ընել, այսօր միտ կսվածը ամենե խապող կորձիկն է, գամ կեզ լուսավորեցնող գործիկը, մենք կնդրենք։
Ուրեմն գուզեի քանի առաջարկ եղավ դուքայի մասին խոսել, որը շատերը չեն իմանալ։ Դուքան դարբեր բան չէ, ինչ որ հիմա գխոսեի արդեն։ Դուքա փալի լեզվով կնշանակի հայերեն լեզվով, այսինքն ինքը փալի լեզվը գուկա, բուդդային բառն է։ Դուքա կնշանակի տարաբանկ։ Ծավ։ Ծավ։ Հիմա ի՞նչ տեսակի ծավ։ Այդ հարցն ագնացակել։ Ֆիզիկական, սկացական։ Այսօր ես չեմ գիտեր մեկը, որ չսկար դարաբանք։ Կոնե կոնե մեկ անգամ ցանկի մեջ։ Ֆիզիկականը կոնե։ Կոնե։ Հիմա որ նստած եք, ասենք ինչ մտա, ինչ դագավին խոսում նե, ասենք դե բիզնես սկսի, ուրիշ դերի դարաբանք սկալ ֆիզիկական։ Դե վանկից դեր որոշ ժամանակ հիմա ալևս դեմը կա բանտե կփավե ինչ մի գարջի գաբե։ Դե դարաբանք։ Ադալը ասեմ, եթե գուզեք շարժիլ, խնդրեմ փոխեցեք ձեր թիրքը։ Ա։ Այո։ Բոդև բլադ կլատ ունեմ իմա, արյունը կարանա, բժիշկները ինձի զորավոր երբով հրահանգեցին, որ 40-45 րոպե անգամը պետք է ոտքի գնամ և քայլեմ։ Չէ, աչաբնալ չէ, բայց չեմ գրնար դաման, դամայի մասի խոսիր, եթե ես ոտքի եմ և դուք նստածեք, կամ ես նստածեմ, դուք ոտքի եք, պետք է բոլորս ալ գնա կամ նստինք։ Բայց գնամ կան կարնել ես, ձեզի ալ արի տալ, որ շնչեք մի գիչ։ Հո, այչ կսեի, դուք կա, հա, ֆիզիկական, հա, շատեր կգարձեմ, որ ֆիզիկական է դուք կան, ֆիզիկական, ամեն մարդ կսկա ծավը դուք կան, այսպես տարաբանք, բայց մի միան արի չէ, անգարելի է, բուդդան գսե, անգարելի է մեկը նիբանայի փորձառություն ունենա առանց հասկանալու դուքան։ Չսի զգալու դուքան, հասկանալու դուքան, որտեղ ըմբռնումը անհրաժեշտ է։ Ամեն մարդ կսկա դուքա, ամեն մարդ, նույնիսկ կատուն, շունը, մուգը կսկա դուքան, մուգը նույնիսկ կսկա դուքան, բայց որքանով ըմբռնում գա հոնդեղ, դուքան ինչու եղավ նախ, աստծավը, որ ես կչարչարվիմ, ասորմով, ինչու է արդյոք, այդ զգալը ալևելի ներթապանցած է, խորաթապանց ազդեցություն ունի քու գիտակցությանդ, հասկացողությանդ վրա, ասի առաջին քայլն է, որովհետև մեմը, որ իրոք անց զգաց դուքան, անգարելի է, որ ետ դեղ քայլն է կամ ետ երթա։ Եթե իրոք զգացած ես, իմացած ես, ըմբռնած ես, դու կային ինչը լալը, քո համար գյանքիդ մեջ չես կրնար դիտել գյանքի երևույթներ ինչպես ժամանակին կդիտեիր։ Փոխվեցավ բամը մեջը, ադոր համար մարդիկ գնային քեզ, գսեն, «Վայե, դարբեր ես դու, ինչ բադայեցավ քեզ»։ Բամը բադայեցավ, բայց դունալ չես կրնար ադներ իմանալ, որ մադը ինչի վրա գնամ տնը, սա էր, այս երևույթն էր, որ ինձ փոխեց։ Բայց դու գզգաս, բամը բադահած է մեջդ։ Անգլերենով գսեն the point of no return։ Ալևս ատեղ ալևս միադել, միադ չես կնար անցնին միադել, անցար ալևս, ետ չես կնար վերաթարնալ։ Ասի անրաժեշտ է, ասի է, որ գնդկրգի, ասի է, որ գպնորոշ է իմ աստության ճամփուտ, ճամփորդությանդ ընթացքը։ Այս է, որ մեկումը նշե, որպես իմաստուն փոխանակ հիմար, փոխանակ հասարակ, ռամիկ, որում բուդդան գսել պուտուջանակ նշանակ է հասարակ մեկը, որ սիլա չի բահաբաներ, մագերեսային գյանք մը գաբրի, և հոն հասարակ է ասպես, ռամիկ, որ գսենք կամ սնամիտ, սին, ուղեղ բարաբ է, տադարկ, գնալը մարդը PhD ունի Հարվարդից, հանդիպած եմ Հարվարդից հիմարներով, PhD-ով, անցեմ մետք է կա, ինչ կնե աս ուսումը որ գարնես, խնդրեմ ժողովուրդ նստեք, շատ դպավորվեց անցյալ անգամը, որ այսպես եղավ, ով որ ներգա էր, հանգած տեսա ոտքի ելան, ինձի պես շատ դպավորիչ էր, ուրիշ տեղ չեմ տեսա Սատիկ Բադահիլը, հաջելի էր, ուրեմն դուքան անհրաժեշտ է, ադոր համար բուդդան սեպեց նշեց դուքան որպես առաջին ազնվական ճշմարտությունը, շատերը դուքան գսեն,
Ama ինչպես դուքան ցավը դարավանքը ճշմարտության, այսինքն ինչն է ասոր ազնվականությունը։ 4 ազնվական ճշմարտություններ։ Բայց ինչու ասի ազնվական, ինչն է որ ասոր ազնվական գվերածե։ Ինչն է ազնվական բնույթը ասոր։ Դուքան չէ ազնվականը։ Դուքայ գիտակցությունը ըմբռնումն է որ ազնվականը երևույթի գվերածե։ Որտեւ հիմա տուն համտեսած ես դուքան ինչը լալը։ Հոնևոր առաջին քայլը դրենք շիտագուղությամ։ Հիմա առաջին եթե գա կնշանակի, եթե 4 սա դեն կնշանակի երկրորդն ալ գա, չէ՞։ Հավաս դու կան ուրդերից ցակեցավ։ Ուրդերից ի հայտ եկավ։ Դու կան ի հայտ կուկա դքի դուտենե։ Դարաբանկը գբադայ մեր դքի դուտենեն։ Որուն հիման վրա մենք կսկսենք դենչալ, ասին չգուզեմ ես։ Գամ, այսինչ որ գբադահի, որ ես չեմ սիրեր, որ դեղի ունեն գբադահի, ասի գուզեմ վնարեմ, կյանքիս չնչեմ, կարելի ես ռեդինը բերեք, ինձ չնչեմ սա։ Այս անձը, այս ղեկավարը, ասեմ անա կորզադեղի, եթե աշխատի գրասենյայի մեջ, եւ մեկ ունի ձեր կորզագիծը, գամ դնորեն, ով որ է, որ ահրելի նկարակիր ունի։ Ինչ գուզես անելալու։ Չնչել։ Չնչել։ Մի անաս աշխարհ կհոյակապ է, մի անաս մարդը եթե ոչնչանար, չեր լար, այսինքն գյանքը կհեղեցկանար։ Այդ ալ նույնն է, դենչանք է սա։ Ինչ կդենչաս։ Այնինչ որ իրողութենեն տարբեր է։ Այսինքն թուն կտրժես, թուն կհերքես, թուն չես ուզեր, թուն կմերժես քեզի բադահած իրողությունը։ Ասորա կսենք դամմա։ Ներգայի դամման, որ կնշանակի ներգայի ճշմարտությունը։ Ինչ որ գբադահի, հիմա չի նշանակել, որ ցավի մեջ ես նստիր, այդ ցավի մեջ է ցավը վայել է, ադալ չէ, ադի սխալ է, ադի դքիդություն է։ Բայց հասկացիր, հասկացիր, արդյոք ես գավելացնեմ իմ դուքան, թե ոչ։ Ասի շատ գբադահի հարաբերություններում մեջ, ասենք զույգ մունիս, որ ասի բարձր ես մեկ օրինակ մնա անշուշտ, ուրիշ շատ օրինակներ կան, բայց հարաբերություն որպես մարդ առանց երկու հոգիներ, որ գուքան եւ գբայքարին, բայց միևնույն ժամանակ գտեսնես մեկը գա, որ գուզե այս անցին հետը լալ, եւ գիտես կչարչարվի մարդը, գջենջերի ցավերում մեջ գայիրի։ Հիմա այս անցին երթանք հարց տանք, դուք կա գսկակ արդյոք թե ոչ։ Ինչ պիտի ես է, անշուշտ այո, ադի ինչ տեսակ հարց է, մարդը գիշեր ցրեք չկնանար, ֆիզիկապես կդարավի, եթե 4 ազնվական ճշմարտություններեն դեղյակ ենք, կրնանք այդ ֆորմուլան, այդ բանաձևը օգտագործել, հարց տալով, ինչու է արդյոք դարաբանկդ, որովհետև գուզեմ, որ աս անձը ինձ մեջ չհեռանա, օրինակ, կամ գուզեմ այս թիրքին հասնել, կամ այս թիրքը ինձ մեջ չփախչի, կամ այսինչ ինչ որ է ստանամ, կամ ասկից ցերպազատվին, ասի երկրորդ ազնվական ճշմարտությունն է, որոնք գսենք սամուդայա։ Սամուդայա գնշանակե, նշանակե զակում, արդատրությունը, ի հայտ քալը, ինչի դու կայի։ Առաջ նախ պետք է նկատենք, ուրեմն դուք կան գա թե ոչ։ Այսօր քիշեր ծրեք կաշխատենք, որպեսզի ձգտենք դուք կան, ներգենք։ Սպիտակ մազմը գելնա, ինչ կնենք։ Շուտով, շուտով, շուտով մեկը չդես, գամ կքաշես, գամ կներգես։ Երեսի դրա գնջիր մը գելնա, ինչ կնես։ Անցմը կճանաչնայի, ամեն շաբաթ կերտար բանգլար, կսրսկվեր, ադուք բան, եւ ջելի ֆիշերը գինեն, թունավոր բոտեքս կնային։ Եթե բոտեքսի մեջ նայես, ինչ է հատկությունը, բան է, ջելիֆիշ թունավոր, ջելիֆիշի թույնն է, եւ ադուր համար չես կար մարդը, անցը ատտեղը տպնած չես կար, բայց ամեն շաբաթ կամ երկու շաբաթ անգամ պիտի երթար, որ այդ գնջիրները ծածկվին, ինչ ծածկվին, որպեսի չսկա ինչ դու կա, որ իր իրողությունը կխախտվի, որտեղ ինքը կդեսնի իր ուրողությունը, ուրախությունը, որպես երեսմը, թեմքը առանց գնջերի։ Ասի օրինակ մնա։
Մե օր մի իրեն նկարը ցույցի իմ մեծ մորս որթեքրած մեծ մորս Էլիզային եւ մի մի ան ցերկը ցույցի գարձեմ անա քեղեցիկ բազմահազար գնջիրներ քեղեցիկ յանք տեսած թեմ կնալ ցույցի սա ես ապիսի բամ չեմ ուզերը լալ սիերզասարտ անց ինձ գսե որ գերտար բոտաքս կլար հիմա գնիշանը գնաց անցը քիշեր ցերեք կդարաբի Պռնած է բանիմը, ոչ են գախվածի գսեն, չէ՞։ Բանիմը ոչ են պռնած էս։ Ադի իրեն ցավ մի դիվաճարե։ Մարդկությունը գլխավոր ապա ոչ թե մի մարդկությունը, նույննա շունը դուրսի։ Գենտանիներ նույննա նույն վիճակի մեջ են։ Այն էյակը, որ ունի տենչանքը, բանիմը գարչելու, ունի նաև դարաբանք։ Չես ուզեր տենչանք, դարաբանք մի ունենար տենչանք։ Պարզ է, չէ՞։ Պարզ է։ Չի նշանակեսական ճյուրին հեշտ։ Ադրամա մարդիկ կսպասեն, որ բուդդայանությունը քախնիկներով, ասպես խորհրդանշական, ասպես սիմբոլիկ բաները լան խոր դագեր, ասպես բահվդած, չէ՞, ամեն ինչ փաստացի ու ընդիմացնից է։ Փաստացի, եթե իրոք բուդդայանության ուսուցմունքներում մասին է խոսքը։ Հիմա եթե առաջինը երկրորդ եղավ, երրորդը ինչ է։ Այդ մոմենտը, այդ ռոբեին, երբ որ անցը, այդ գարչելու, այդ ցեփանը, այդ թափը, ուժգնությունը ազատ թողնե, բաց թողնե, ինչ կբադայի։ Ազատագրում։ Նիրոդա, սավասոր, բդան։ Նիրոդա կնշանակի ազատագրություն։ Ցերպազատվիլ։ Ցերպազատվիլ։ Հեշտ է, չէ՞։ Բայց որքանով գնանք ներողություն գիրարել սա։ Հիմա երրորդը սվեցավ, բայց ինչպես կգնա գիրարել մեկը։ Ինչպես կգնան, այսպես մատներդ ազատ թողես, այսպես թույլ դաս, բաց թողնես, ինչպես կարելի է, որպեսզի ինա ձանը, ջայրը, ջայրի գդորը, որ բռնած ես այսպես, եւ ադոր վաճարով կդարաբիս, ինչպես կգնամ ես բաց թողնեմ։ Ինչն է տեխնիկա։ Ավասիկ ասոր բուդդան ասավ 4-րդ ազնվական ճշմարտություն, որուն կոչենք 8-նաբադիկ վեակույն ուղի։ Աթանգիկա մագգը։ Աթանգիկա մագգը կամ մագգը, մագգը նշանակե ուղի։ Սանսկրիտ լեզվով գսենք մարգը։ Բայց մագգը նշանակե ուղի, ջամ ջանաբար։ Եվ բուդդայականություն ատ որ գտեսնեք ադեններ ատ չակ անիվը որ գա, որ 8 հատ մասեր ունի, այս է 8-նաբադիկ վեակույն ուղին է։ Բուդդայականության եթե սիմբոլ մգա, դա է։ Բուն։ 8-նաբադիկ վեակույն ուղին։ Այս է։ Ունենալ ամենաարժեշտը ճիշտ հայացք։ Այսօր բոլորդ ասենք թե որ հոսեք, մտածեցիք, ես այս դեղը պիտի ելնամ։ Եվ ադրեսը տրիկ, հասցեն տրիկ եւ ադրոնամատ հոս հասակ։ Հիմա եթե հասցեն, ուրիշ հասցեն մտնեիք դասնեիքոս։ Նույնիսկ եթե ձեր նպատակը հոսքալ է, բայց հասցեն ուղղությունը, որ GPS-ի մեջ է, որ տրվեցավ, ասենք, թե ուրիշ հասցեմը չեր գնալ, մեկ այլ։ Եվ սպասեիք, որ հոս հասնեիք։ Ուրեմն ներողություն։ Իսկ սպանե ուղղությունը պետք է ճիշտ լինի, ասոր գսենք ճիշտ հայացք։ Սամադիթի։ Սամագը նշանակե առողջ, ներդաշնակ։ Դիտիկ նշանակե դեսողություն, նաև հայացք, դեսլագետ։ Ադորամար սկիսպը պավագան խոսեցա, որ այսօր տշպաղտը բար աշխարհի 4 ծակերում մարդիկ կգարձեն, որ իրենք հոգեկան աշխարհի մեջ են, մտամշակմամբ կսպաղին, բայց եթե որ իրտած նայես բերես, մարդը գսե ես առողջ գաբրի մասի գնեմ, անի գնեմ, վերցպիկ նայես, որ մարդը 4-5 հոգիներու հետ է ամեն գիշեր։ Գամ գերտա գծխի ասի գնե, անի գնե։ Բայց ինքը յոգա գնե։ Ինչ գերտա բարերը գնստի։ Ադեմը դեսա, մեկա ձանությունը դեսա, յոգա եւ բան, քարեչուր։ Յոգա եւ քինի։ Յոգան գնեք, վերջը գեք։ Չէ, չէ, յոգա արազադենից, ասանա արազադենից կովերիսա մի հատ շիշ քինի գա։ Ասի դեսա, ես աչկովս, այսպես ձանությունը դեսա։
չհավատացի։ Բայց հոն ասած էինք։ Անդքան, ասին, բութուտ ճանը որ կիչ առաջ կսեի, ուրեմն ճիշտ հայացքը պետք է, ճիշտ հայացքը լա, որպեսի քեզ հասցնե իրոք լուսավորման, որում գսենք մի բանը։ Ճիշտ հայացքին հետ կուքա, ճիշտ նպատակագետ, մտածելակերպ, ճիշտ միտում, մոտեցում։ Պետք եղած, ուրեմն, քայլերը պետք է անեն, նպատակը պետք է համերաշխերտա, ճիշտ հայացքիդ։ Չես կնար ունենալ, այո, թող աշխարհի վրա խաղաղություն դիրե, բայց միևնույն ժամանակ խանութդ որ գա, ապրուստդ որ գշինես, զենք կձախես, փամփուշտ կձախես, կամ դրակ կձախես։ Ինչպես պետք է համերաշխ, նպատակդ պետք է նույնպես համերաշխ լինի նույն ընթացքի մեջ։ Երջիկ ու կա ճիշտ խոսակցություն կամ զրույց, ես չեմ գնալ ասենք թե խոսիլ արաքինության մասին եւ այլն, բայց ազիվ դուք դուրս եկեք, ես ոչ արաքինի կյանք մվարեմ հոս։ Խոսելով նախ։ Նույնը պետք է լա։ Հաջորդը ու կա չորրորդը, որ է ճիշտ արարք, ճիշտ գործողություն։ Ինչպես ատանցը որ գսե, ես զավագին գսե, սուտ մի խոսիր դղաս, բայց հերախոսը գզարնե եւ անցը գվերցնի հերախոսը եւ գսկսի մեգում հետ խոսիլ, ընգեր գսե, կարելի է ծեր դունը կամ, հա, դունը չենք։ Երեխան գնայի հորը գսե, բայց ինձ է սիր, որ սուտ մի խոսի, բայց դու սուտ կխ։ Ստեղը արվեստ մգայ, որ ես տեղյակ չեմ գսե երեխան։ Արարքը պետք է համերաշխ երտա, բոլոր իր մեն եգող նախորդ քայլերուն։ Վերջ ու կա ճիշտ ապրելակերպ, ինչպես որ քիչ ասի, մեկը որ զենք կձախի կամ դրակ կձախի, թույն կձախի, ադի ճիշտ ապրելակերպ չէ, ապրուստը սխալ է սրան։ Վնաս կա ասցնե իր ապրուստով, ուրիշներու։ Իսկ մյուսը, վեցերորդը, ճիշտ չանք, ճիշտ ջիկ, սամա վայամա, որ գսենք պարի լեզվով, որ գնշանակի ճիշտ չանք, որ պիտի տապես, ջանքը, որ պիտի տապես, ջիկը, անհրաժեշտ է։ Մեկը գսե, որ գուզեմ ես նի բանային փորձառություն ունեմ, բայց 5 րոպեից ավել չեմ կարող նստիլ ես, չեմ ուզեմ նստիլ, մեդիտացիա անել։ Ջիկը չի գա ուրեմն։ Այդ 5 սկզբունքները ես չեմ գնալ բահանել, ներողություն բան, թե ինձ ուրիշ մեկ բան մտուր։ Ինչու՞, որովհետև այդ ջիկը չունեմ։ Sorry, բայց չի գնալու լավ։ Նույնիսկ այսօր մեկը քեզի համով ջաշ, սիրած ջաշը պատրաստի բնագի մեջ տնե, թիմացը տնե, ջիկ պետք է, չանք պետք է, որ այդ տկալը վերցես, բերալ տնես եւ ձամես։ Չէ՞։ Իսկ վերը 7-րդը գա ճիշտ մտայի դեպքում, որ ասենք սամմա սատի, իրազեկությունն է կարող հայերենով ասել, սամմա սատի, Սամմանգա եւ միջանգա, չէ՞, սխալը գա եւ ճիշտ գա, դոն համար բուդդան 8 նաբադիկ վեակույն ուղի մասին խոսեցավ։ Սխալը ի՞նչ է։ Այսօր շունը որ գեցած է, այսպես որսի շունը, եւ ասենք թե թուրչունը բավադած է բաներում մեջ, թուփի մեջը, կուքա եւ գենա այսպես, պատրաստ է, գամգադումը, երբ որ գիտե որ մուկ մգա տեղը։ Ադորա, ադալ սատի է, ադալ իրազեկություն է, ադալ գիտակցություն է, որ ասես, բամ մգա, ես եւ նվիրում մգա, գետրոնացում մգա աստեղ։ Բայց ասի ճիշտ գետրոնացում չէ, որքան որ բուդդայականության մասին խոսենք։ Նույնպես էլ մեկը որ ասենք թե գերտա եւ ոստիկան է կամ զինվոր է, ավելի ճիշտ կամ մարդասպան է, գսպասե ժամերով, մինչեւ որ իրեն զոհը դիմացի էլ է։ Ադի բան չէ, որ դու ունենաս սատի, բայց ճիշտ սատին չէ, ըստ բուդդայական։ Իսկ 8-րդը, 8 նաբադիկ վեակույն ուղին, սամա սամադի։ Սամադի պարմնե, որ բուդդան հնարեց, ստեղծեց, որովհետև չի կար հարմար մեկ պարմը, պալի կամ սանսկրիտ, որ գրնար ներկայացնել այդ քոյավիճակը, մտավիճակը։ Շատ քերեցիկ, շատ ընդդիր փորձառություն մնա, որ մարդիկ սկսան տարերու ընթացքին թարգմանել որպես գետրոնացում։ Մինչև այսօր մարդիկ կտեսնեն սա որպես գետրոնացում, սա մահատի, որ գետրոնացում չէ։
հայրենով որ բարը ասկե երկու տարիներ առաջ, 3 տարիներ առաջ փորձեցի մեջտեղ բերել, մտա համախմբում։ Մտքի հետ կախում ունի անշուշտ։ Բայց սահման չունի։ Սահմանը փակ չէ գետրոնացման մեջ։ Բես։ Համախմբված է սա, սա ստիկ էր, որ միտքը համախմբված է։ Ներգա է։ Զորավոր երբով, աննախընթաց երբով։ Եվ հոնի որ իմաստությունը այսպես կփայլի մի անգամից։ Աս ուտն պետք է ուրեմն Ալլա։ Ասուր գսենք մագգա։ Ատտանգիկա մագգա։ Ատտագը նշանակի ուտը։ Ատտանգիկա ուտնա բադիկ։ Մագգա ուղին։ Ուրեմն դուքան առանց փորձարություն ունենալ դուքայի, այսինքն անգարելի է մեգը experience փորձարություն ունենալ նիբանայի ազատագրման։ Սակայն ըմբռնումը պետք է, հասկացողությունը պետք է դուքայի, գիտակցությունը պետք է, արտնությամբ տեսնես, թե ասի իրոք դուքայի է։ Ոչ թե նստիս քեֆ անես, ա դուքայի մեջ ենք, ոչ, դիմանաս ինչ է, եւ հատորը հետ կա, հարցը դաս, որ ինչու է սա, ա ցերկս գայրի, որովհետեւ գարչած եմ ես բանիմը, բռնած եմ այդ գրագոտ քարի գդորը կամ աձուխի գդորը գարմիր, որ ցերկս գայրի, ոսկորիս ասավ դագավին, բռնած եմ։ Եվ այ այ ինձի ասեք կքորամ քիշերուցերեք, բայց օ ուրդեղից է ցավաս, իրոք աձուխը կա, դակ աձուխ է, գարմիր աձուխ է, բայց աձուխի մեղքը չէ, ինչպես այդ անցը, որ չեր ուզեր մյուսին հետ լալ, բայց այդ մյուսը գուզե գոնե դալլալ, որու ձակում ուրդեղին է դուք կային, դուք կա գա ի վերջո, հայտնի է, սակայն ձակում մգա չէ, մեկերն է մեկը կգարչի, մյուսը գուզե փախչիլ։ Ավասիկ ցեզի օրինակ մը գյանք է։ Մեր հարաբերությունները մեր ընթացքի մեջ։ Ուրեմն ո՞վ է մեգադեն, ո՞ս է ցեզի ուղած հրավերս։ Ո՞վ է մեգադեն, որ գյանքի մեջ զգաք իրոք դուք կա, լավ դեսնեք, լավ ուսումնասիրեք եւ երբ հարցը դակ։ Արդյոք ես ասոր մեջ ո՞վ է մեկ ձևով թերագադար եմ, թե ոչ։ Այսինքն գերգարացեք եմ աստծավը, թե ոչ։ Եվ ինչպե՞ս։ Ինչպես, ինչպես կնալով որ ես հեղինակն եմ իմ դարաբանքին։ Եվ իրոք եթե գդարաբինք հեղինակություն մը գա, որ ունենք։ Մա ցանկի մեջ շատ բան կպատահի, որ ցեզ մե անգախ կպատահի։ Ես 8 տարեկանից զարնված եմ, շատերը տեղի ակեք Լիբանանի պատերազմին։ Ես մեգումը քարչ էին դած, որ ռումբ չէին դած, ավելի ճիշտ 8 տարեկան երեխա, բայց ինձ պատահեցավ։ Տարիներ դարաբանքի մեջ եղած եմ, բայց Ադի ֆիզիկական դարաբանք է, որ նաև գաստե որպես PTSD եւ այլն։ Բայց որքան ադեմ որ գարչին, որ սա իմ դարաբանքն է, ասի ինչու ինձ բադայեցավ եւ այլն, ահա ասի կլինի իրոք դու քա։ Հազիվ թե սկս դերյա եղա, որ չէ գեցիր։ Աս տրոմա լալա ես եմ հերինագո, ասոր։ Ադի բադահած է 1978-ին։ Մեզ մայրերս ողջ էին անել։ Հիմա չի ապացա, դի մեջ ժամանակին բադայեց, մեկ անգամ բադայեց, բայց ամեն օր ես այդ տրոման վերաբրեցա, ով ես, որու որոշումով։ Դեսակ հիմա ինչ է ֆիզիկական դուքան գա անշուշտ, շատ անգամ պիտի բադայի, ադոր վրա այսպես մասնավոր հեղինակությունը չունենք, շատ անգամ կբադահին բաներ մեզի։ Այդ հարց չէ, բուն հարցը ըմբռնումը, թե դուքային մեջ արդյոք դուք թերագադար եք, թե ոչ, երկարադեպել ցկելու այդ իրողությունը։ Ուրեմն գրգին շատ խոսեցա, բայց կուզեմ հիմա գանք անել հարց, եթե կա։ Օ, հարց կա։ Այո, շատ շնորհակալ եմ ձեզ այս պատասխանի համար։ Ու դուք ասացիք ութնապատիկ ճանապարհը, ու ճիշտ հայացք, ճիշտ նպատակ, ու եթե մենք ուզում ենք օրինակ ինչ-որ մի բանի հասնենք, օրինակ ճիշտ նպատակ, ճիշտ հայացք, ամեն ինչը իրար հետ պետք է լինի, ստացվում է մենք դա միշտ պետք է մեր մեջ հիշենք ու դա դարձնենք մեր ապրելակերպը ու նպատակներն է մնում, այնպես ոնց ասեմ, ոնց ամեն անգամ պետք է հիշենք ինչի համար ենք դա անում, թե հոգնեցի չէ, ոչ թե հոգնեցի չէ, այլ ոնց որ չէ, հոգնեցի չէ, թե ես գիտեմ ինչի համար եմ անում,
at hishetsunum mı vorgses kiç açısı imme da hedevo aganutyun ador myus omanishnal ga vorgsenk hishetsunum sati masine khoska samma sati ador amare vor angareli e vor tun garoganas nunis kat 5 sksmukner arakeni silan aisinkan bahes bashpanes ador mov abris arants sila arants sati Այսօր ասենք թե քայլազանեն ասենք այդ այդ բանը որ գա, կորկը որ գա, գարբեդը որ գա, ասենք ինչպես կտեսնենք, ոլորված է, չէ՞։ Եթե առանց սատիով մտնես, քիտիդ փերիդ պիտի ենաս։ Չէ՞։ Գամ աստիճաններն ելազատերդ։ Չէ՞։ Շատ անգամ ունենք սատի մենք։ Բայց երբ որ կարևոր գետերում ու կա մեր ցանկի, ասենք չէ, նա յոլա գետ, չէ, չէ, կարևոր չէ։ Բայց ադորմով ասպես աչկերնի սպակ կքշենք մեքենան։ Գամ լույսերը մարած գիշերadır։ Այդպես կաբրինք շատ անգամ մեկ մեր ցանկը։ Սատին ադոր համարը սա անգարելի առանց սատի մեկը իրոք ազատագրվի, լուսավորվի։ Որո՞ւ սատին, իմսը, անցը, իր սատիով։ Ուրեմն ադի պետք է լա։ Երկու կարևոր գետեր կան, եթե գուզես ավելի եզրագացնես ամփոփես բուդդայականության ուսուցմունքը, սատի եւ փանյա։ Սատին այդ թունքես անընդհատ հիշեցնելը, որ ներգա եմ արդյոք։ Գիտակից լինել։ Օրինակ, երբ որ լավ մարզանք մտված եմ, այսպես գուդամադեններ աշակերտներու, որ գսեմ, արդյոք մեկ սենյակ եմ մյուսը անցած ադենդ, մտած իրազադենդ, արդյոք գիմանաս, ցախ կամ աջ ոտքով ներս կմտնես, թե դուրս։ Այսինքն, որ ոտքովն է, որ ներս կմտնես։ Կամ երբ որ ադամներդ կվրցինես, Ե որ մեկ ցերկով կփռնես վրցինը խոզանակը վրցինա դատենդ աճ ցախ շատ լավ մյուս ցերկը դիճ կնե մեջքի դե կրբանը դե եթե կրբան գա ինչ կնես հերախոսը ոնց է շատերս տեղյակ չենք ավասիկ սաթի չի գա ուրեմն Հիմա նստած ադենդ գիտես ոդկիտ մատները որ ուղղության են երկուքը նույն ուղղության են այսինքն դասը ոդկիտ մատները նույն ուղղության են թե ամեն մեկը մեկ ուղղությամբ է ինչ է առանց նայելու որ ուշադրությունը ահա փոխում եմ արդեն գիտեմ բայց միշտ ցույց չհարցրեցի ահա ուրեմն սատի նաև գնշանակի տուն քեզ հարց տաս թե ուր ես ուր չես ինչ վիճակի է մեջ եմ արմինդ ինչպես զեդեղված եք ու գշիրդ արդյոք մեկ ուսը դա միսեմ բարձր է Առանց նայելու որ մեկ ոդկդ միս ոդկին վրան է։ Ավասիկ սատին կորզատրեցիր։ Գնաս մադի նայել։ Տեղյակ ես, քանի մատ կա։ 15։ Ասաս, քանի մատ կա ուս։ 10։ Դուք ասեք բարձրացես թե ոչ։ Մեկ մատ ցույց տամ, չէ՞։ Ինչքան ժամանակ, ինչքան ջի կարավ, ինչքան էներգիա խլեցես մեն։ Բարձավես։ Իմը սելս որ գնաս նայել մադին, ու վերջ։ Հիմա սատին նշանակի նաև դուն քեզ ասես, դուն քեզ ներշնչես, դուն քեզ ասես դես դերյագես, ինչի որ ասիկա գլինի այնքան, այսպես հեզասա, միշտ ու միշտ ներգա։ Ալիևս դուն գուզես սատին ծերպազադրին, ինքը չի գնա։ Հավադարիմ շան նման։ Միշտ կովդ է։ Չի փախիր քեզ մեն։ Նույնիսկ գիշերը որ պիտի ելես, ասենք թե բանից պիտի երթաս կամ գիշերը շարժեցար։ Դուն գիտես որ արդյոք աջ երեսիդ վրա ես թե ցախ։ Ոդկերդ ինչպես զդեղված են անգողինի մեջ։ Երբ որ ասենք թե արդու որ պիտի արտնաս, ոդկերդ անգողինեն վար պիտի չեսնես, դեղյագես թե որ ոդկը առաջ պիտի կեդին տպնա։ Ոդկի որ մասը պիտի տպնա կեդին։ Դեղյագես Ոչ թե դուն ավելի ուժ կփանեցնես, ոչ, ադոր համար արծու, ինչքան էներգիա խլեցես մե։ Բեջեց ես ասպես հոգնեցնի։ Ադի սաթի չէ, ադի գա մտային լարվածությունը ստեղծել, ադի սաթի չէ։ Ադոր գսենք միջա սաթի։ Սամա սաթի պետք է լա, ճիշտ սաթի։ Ուրեմն միշտ հետևանքը սաթին, ինչպես սամադին, հանգիստ է։ Անտորություն, խաղաղություն։ Ոչ լարվածություն եւ հանկիստ երեսի ջպիտ փոքու կա այդպես Ուրիշ հարցեր Ստացվում է դա պահի մեջ լինելն է Ա բրիս
Ես հասկացա, որ ես ուզեցի ոտը սառաչ բերեմ, ամեն ձեզ եմ լսում, գիտեմ։ Ya işte çeskin seri be sir harvelu bese ki dek. Megum sirelu bese. Gam abrelu bese. Mimian nergay meç kareli yelini. Honk ne nayde gede snek. Honk çiga. Tun gırnas mimian nergay meç sirel. Tun mimian nergay meç gırnas sav kaşel. Gyanka gıbada nergay meç. Մենք ոչ հա բայց ցանկը գបադահի իրոք բայց չեմ դիտարկում հա դիտարկությունն է սատին բայց այդ ջիկ պետք է քեզ մի քիչ մը որ հոն արդեն ցնես տուն քեզ որտեվ բնականա բար ինչի որ վարժված ենք անդարբերությամբ ապրիլն է Otomatik vurgusun. Otomatik hayren parlak aç. Mekanik. Adi al hayren aç. Ha, payız askıtsa ki mast. Adi egare var. İk ne yapıyor para? Payız otomatik. Adi çe. Saatin kezi turs kahane atke. Rahmet ek. Zir olmasın batmasık or klasik hayır. Ձեր փորձն ու գիտելիքը օգտագործում եք, որ իր ապրելա ոճը փոխեք կամ իրան գիտակցության բերեք։ Թե թողում եք այդ մարդը ոնց ապրում էր, ուղղակի դուք ձեր ներգրավածություն ունեք իր կյանքում ու վերջ։ Թե աշխատում եք իրավությամբ, որ իր ավելի դրական տեղաշարժ ունենա կյանքին կալման մեջ։ Գարելիս փորձեցի մերնել առաջվիր, բայց ինչպես ասեք, կլասիկ հայեր եւ առաջին սերունդն էր, որ չարտիցի հետքը հայր չեր ունեցած գրեթե, այսին 7 տարեկանին մեծ հայրս մահացած էր, ուրեմն ստիպված 12 տարեկանին ինքը մեծ մորս սազ է, որ թունալի է սպիտ չաշխատի սմամ, որդև որբես ձարագ աշխատեր ֆրանսացի մեկ դիրուհի իմը հալեբի մեջ, ֆրանսացի, մադամ կլեր չեմ մորնար, մեծ մոր մեզ լսած եմ, ուրեմն հայրս կավարմը գսի 12 տարեկանին Mam gese alevs mayres tun alevs zungi pidi chikas urishin o kedini bi chi serpes. Bi chash khades yes pidi ashkhadem gese. Yev gerta pangla saprichi varbet kla. Yev at orvanit hayres cher tsker vor mez mayres mek aspes ashkhadi. Aspes. Hima at zoravor karakter nagarakir gstegze adi anshush. Miev nuy zamanak vorosh gobidutyun mguda. Vor yes amen inch kidem. At at pan nalga. Եվ այդ հոր ներգա չլալը եւ այլն եւ այլն այդ աշխարհը այդ հոգեբանությամբ չսպաղվող կամ դեղյակ չեղոն են իսկ անոր այդ լեզու պիտի գտնես ուրեմն շատ անգամ ինչ որ գիտեի ինչպես ասի գիտելիքներս ասի անի ամեն ինչ ի կործ կործաթրեի կործեի եւ շատ անգամ բախում դեղի ունենար որ գսեր դու ինձ մեյլ ազես դու ինձ չես կնար ուղել դու ո՞վ ես Ինչ կսես։ Մայրս ալ ողջ եղածածն է ժամանակին գսեր դղաս գսեր չես գնար հորդ շտկել։ 12-14 տարեկան էի գուզեի հորս սել որ չէ չես գնար ասպես բամասել գոբի դեի վարեն։ Եվ ադոր հետևանք գուկար արակմա։ 5 եղբայրներ է դա ծանոթ է։ Ապտակ եւ այլն ասպես։ Ուրեմն այդպիսի անցմը դարիներ ետ կս ական Երբ որ ես սուզված էի աս աշխարի մեջ, եւ մանավանդ ականադես եղավ հայրս, շատ մծահողություններ, շատ մսխալներ, որ կործած էի, շատ մը դունդեր ու նստածված կասի անի, շատ բաներ բադայեցան, եւ ամեն ինչ որ ունեի, կան ցերկեսալ կնած, եւ գտիդե եւ ինձինքս չի գործում ծուցի, շնորհիվ աս մարզումներում որոնց կհետևեի անոն ինձ օգուտ տվին որպեսի ոտքերուս վրա հենիմ եւ չի գործընցնեմ ուրեմն ըստ երևույթին հայրս անոնցմով շատ ազդված էր բայց լուրջ էր ցայն չեր աներ մինչև դարիներ յետք այդ անցը որ շատ գոբիտ կեցված կներ ես կգարձեի եւ հատկանալ abuse starts abuse ասկացա բանը ասենք թե բադիջներ
որ ճշնամիս եղած էր նույնիսկ այդպես կմտածեի որպես երեխա տարիների յետքը ինձ դարձավ դրաս տուն այդ մեկ անձն է որուն ես ամենից շատ հարգանք ունեմ ամեն նկատմամբ ինչպես կսեմ պերանս փած մնաց չգիտեմ ինչպես պատասխանեմ ասի նույն անձն է նույնիսկ դարձավ ինձ ներողություն խնդրեց անգարելի էր ասի գա անգարելի էր Գյանքի մեջ երբեք չէի լսած իմ հոր մեզ ներողություն այդ փարը չէի լսած զարմացա ուրեմն ըստ երևույթին ինքը լավ մը գտիդեր գզններ դարբերությունը իմ եղբայրներուս իմ քրոջս եւ իմ միջև շատ հեշտությամբ սա ուրիշ մեկ եթե դեղը դրլար ինձ ինքը գործուն ցուցած կլար դրագի մեջ կացած կլար մարտասպան գնալը լալունիսկ Ասի, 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 բայց բան մնացրիր։ Բան մնացրիր։ Ընդհանրապես շարունակեցիք դուք ուղիանքդ։ Ուրեմն ադի ինձ շատ դպավորեց։ Իմանում եմ դուղումը համար իր հորմե այդ այդպեսի խոսմը կա, այդպեսի կլասիկ հայ հորմե։ Շատ աստեցություն ունեցա վրաս, որ ասի, «Ահա, վավերացում մներ ձևովը, որ եւ միևնույն ժամանակ ալ աբակինում, փուժում հոգեբանական»։ Ակտերոնս են closure։ Ասպես ամբողջացուց ուրեմն քիչ առաջ որ գսեի այդ քրգելու մասին պատտվիլը եւ այլն ադիալը ասեմ քանի հաջելի մեկ բան մնե որ շատ ասպես սրդաջմլիկ կսեն բանը մեջտեղը բերե ադեմը ռիտրիտի կացած էի դարիներ առաջ 30 քանի դարի առաջ Ասկի առաջ սած եմ դեղմը, ասի, չեմ իշել, եթե ձեզի սած եմ, եթե սած եմ գներեք։ Եվ հոնդեղը խոսկմը մեկը, որ գվարեր ասրիտրիտը, ասավ ձնողի մհան թեպ կամ մեկը, որ գարևոր է կեզ։ Անոր, եվ երբեք չես ասաց, ես կեզ գսիրեմ։ Մեկը գա գիանքիտ մեջ ատպես։ Եվ ես մտածեցի, գարձեմ այն արդեն գսեր ձնողներու մասին։ Արդեն իմ մայրս մեռած էր այն արդեն, բզիկ տարիքին մահացավ մայրս, բայց նայեցա, հայրս կա։ Բայց գիտես ինչ, երբեք իմ հորս չէի համարձակած ասել, քեզ գսիրեմ, նախ որպես հայ դա մեջ մենք չենք լսել, ադիկա չի գա, չսվիր։ դրամատն չսեր, եթե ասես սխալ է։ Բայց հիմա ես վախը սկսա մեջս աջիլ, որովհետև ասի իմ ասրիտիր դագավին ունենք 5 օր։ Ես ուրեմ Կալիֆորնիա նահանգի հյուսիս մասերն եմ, օտանավը բիդարնեմ մինչև էր տամ եվ այլն։ Ասի հիմա ես չեմ ուզեր հերացայնով ասել, ուզեմ թեմ հանդիման ասել, հորս ասել։ աչկերուն նայելով էսել ասի, կանի որոշեցի, բայց նույնիսկ այդ որոշած ադենս թողը սկսա մեջս, կարծես արդյոք ինչպես կրնա ընդունիլ, արդյոք վրաս պիտի խնդա, արդյոք ինչ գիտնամ ինչ, ինչ որ է, արդեն սկսա ընդեղեն հերացայինի միջոցավ եղբորս ասպես են մեզ, որ գարկատրություններն է, որպեսի երթանք բզդիկ մեկ պիկնիկի, ընդանյոք, թուրսը, բնության մեջ, այքի, Եվ այդպես ալ եղավ, հազիվ հասա բան դուն, այդպես մի եղավ, որ կացինք, ուրեմն հիմա ժամանակը կփնտրեմ արիթը, բայց հորս մեկ կոմ քաշելու, որպեսի ասեմ մեծ, այս սերեմոնիալ, այսպես մեծ, բաշտոնական մեկ բանը, ինչ որ է, սիտը սկզարնե, կդրոպե, ասի, բայց ասի գարելի է մեկ բանիկան է խոսիմ, սա դղաս ինչ կա, ինչ կա, Տրամբետկունից տրամը պայն պամը պատայացավ են չէ, խնդրեմ, կեզի մեկ ռոբ է, կարելի է, սավ, այո, այո, միջ այդ գամաց-գամաց կալեմ իրեն այդ խոդերում վրա, ասի ինչ լավ գլինի իմա ասի, եթե գոշիքները անենք, կուլբան անենք, ասպես փոբիկ, ասպես շատ լավ գլա, դղաս նորմալ ես, ասպես բան, ինչ որ է, ես հանեցի, ասի շատ լավ է հայր, չեմ հիշերի թե հանեց թե ոչ, հիմա դեղ մասանք, ասպես հերու մյուսները, որովհետև չէի ուզել մյուսները տեսնել։ Այդպեսի բանը։ Դարձա իմ հորս, դեպի իր հորս դարձա, դղաս ինչ կա, ինչ կա, ինչ կա, բամը ունի սարճոք, բամը բադահածի կեզ, հիվանդ ես։
ինձ այդքան հոգ տարած է ասի հայրս այդքան դարին էր որ վիրավորված էի ուսը գարներ չորրորդ հարկը գաբրենք եւ վերելակ չի գար գերտար տաքսի գերեր մեքենա չունենք հերու դեր գկալեր որպեսի տաքսին բերեն նեղ հայկական թաղամասը մեքենաներ շատ չէին մտնել մինչեւ ոն գերեր վերջը վեր գելը մենք արդեն պատրաստված կլայք մայրս ինչ որ գոդեն դերտայ ամեն չորեք շաբթի բժշկի մոտ որպեսի հիվանդանոց որպեսի իմ վերքերս փոնսումա այսպես բաները փոխեին վիրագաբերը ուրեմն գելեր մինչեւ վեր ինձ գարներ ուսին վրա եւ չորրորդ արգեն վարի չծնել մեքենայի մեջ ու սկսուտիամ կտներ մայրս այդերնից հիվանդանոց գետային ամբողջ օրը հոն ինձ դրամատրային մայրս ու հայրս վերջը իդ կբերեին նորից չորրորդ հարկը ուսին վրա գաներ մաղճականի վրա չէի գնար քայլեր անդեն գլուխս արբացված էր քանի եւ ոտքս ալ չէի գնար ուրեմն ասպիսի բաներ հիշեցի իրեն արդեն դենքը գուլար թե ես գուլայի ասի մեկ բան կուզեմ ասել բայց ինձ որ շատ դժվար է անալ այն որ ես քեզ շատ կսիրեմ հիմա ասի ասի եւ ես բրտա լալուս կսա ինքնալս կսա լալ անշուշտ եւ ոնդերը պատ հիմա ասի գա որ եղավ ես քանի մ անգամ իմ տանիքի ընտանիքներուս ասի եղբորս փոքր եղբայրս ալավելի ընտունակ էր քանի անիգա քիչ թե շատ միացյալ նահանգներ մեծավ մեզի պես լիբանան չի մեծավ ուրեմն անոր մեջ դեսա փոփոխություններ այսպես արդահայդության դարիներու ընթացքի մյուսներն ասկսան ազդվել ուրեմն պայման չէ որպես բուդդայականություն ես փոխանցեմ մեգումը ապրելակ էր բդե հոն անոր գուքա եւ ինչքան ճշմարի դեստուն այդ այսպես խոսքիդ արդահայդությանցդ մեջ թե միա խոսքե թե ուղագի օրեն անցը գտեսնե շատ անգամ անցյալները գսեի մեգումը հայրս այդպիսի գոբիտ բաներ գսեր որ գսեի հայրս ես քեզ շատ կսիրեմ քիդես ասի բայց այսպես չես գնար խոսիլ աս անցի մասին ադոր եթե շարունակես այսպես խոսիլ բերացանը պիտի փագեմ վրատ երեսիդ ոչ ոչ երացանը կփագեի դժվար էր բայց մի քանի անգամ անել է դա ինձի չեր արդահայտը վերադպիսի բաներում մասին կրոջս եղբայրներուս գսեր Եվ իրենք ալ վերջ ինձի կանկադեին գսեին ինչու բաբան քեզի ասպիսի բաներ չսեր, բայց մեզի գսե։ Գսեի, որովհետև հստակ են սահմաններս։ Ուրեմն դարիներ իդ կհոգեպան որպես թիդելով, ասի լուրջ օրեն ասպես կլինիկական ծևով թիդելով, դեսա որ ի վերջո հայրս դեսավ իմ իր հետ ունեցած այդ դայնամիկ հարաբերությանը մեջ, բանը որ չեր դեսած փոքր դարիքին։ Սահմանումներ տնելը։ Հիմա սահմանումները ունի իր փափուկ մասը, գեղեցիկ մասը, որը օրինակ համար ես քեզ գսեմ կամ պատվիլը, կրգելը, ուրիշ տեղը պետք է զորավոր գենաս ասես ոչ։ Ասի արդոնելի չէ։ Իմ ներգաղթյանս այսպիսի բաներ չես կնար ասել հայրս, ինչքան որ սիրեմ քեզ։ Հոնե որ հարկանք կունենա անձը քեզի հանդեպ, որտեվ ուրիշը քու դեղը կգնար գլե ասե արդոնե ինչ է որովհետև հայրն է ոչ հայրը եղավ ադեմը չեմ գիտեմ մեգումը net կսեի որ ձնող ունի ասի քեզի ով սա որ միմիան ձնող կնե որ քեզ գնա ուսուցանել դաստիարակել երկ կողմանի ուղի է այսինքն զավա գնալ գնա իր ձնողքին դաստիարակել եթե պետք եղավ ասի չեմ ասել որպես գոբիտ կամ զրբարդ բարձավես բաներ կա որ ծնողը չի գիտեր անուշությամբ կրնաս քաղցությամբ կրնաս շատ բան արդայդել ըստ երևույթին հայրս բուդդայականության մասին ես երբեք չեմ գրծած խոսիլ իրեն ավելս եմ հստակ որպես բուդդայականություն մեր անգամ գիշեմ մենելի առաջ գուզեմ մեջս ասպես գեպի պետք է ասեմ, բայց գիտեմ ինչքան շուտով ինքզին կգերացնե այդպիսի բանը, չեն ուզել լսել։ Ամբողջ ընտանիքս։ Օրը չեն եկած իմ զրույցներուս։ Ադալս եմ, տարիներ է ի վեր։ Ձնող ընտանիքս այսինքն գույրի եղբայրը վան։ Բայց ասի փոխեմ ասի թերագադարները։ Բուդդայի ցանկի մասին սկսա խոսին, բայց չսի որպես բուդդան։
Բայց այդպիսի թրվակի մասին բացատրեցի իմ հորս բացմեցի, որ ինքը աստվեցավ, սկսավ հարցեր տալ։ Բայց չէ գիտեր, որ դայականությունն է։ Ուրեմն բեչունիս, ասպես մեզ տրոշակներով, բաներով, ասես, որ ավասիկ սա է, որպես ավասիկ կուզեմ տուն հետևիս կամ լսես, այն ինչ որ ես ադոր գեր, ոչ։ Եթե իրոք մեջ այդ բան մգա, որ ասպես արժևորելի մեկ երևույթ մնա, ցքե որ թող որ ուրիշը դեսնե, թող որ ուրիշը արժևորե։ Բեչունիս մեգումը տավանանքը գրոնքը փոխելու։ Կամ նույնիսկ տիդելագերը փոխելու։ Թող որ իրենք փոխեն, եթե գուզեն, եթե պատրաստ են։ Գրծա պատրաստական մտալ։ Լավ հարցեր, կներեք քիչ մը շատ բան եղա։ Քանի եղավ ժամը, եղ անցավ 3 դաս անց։ Դիպլոմ ես։ Համբրիս։ Համբրիս եթե կարելի է, ու չխանաների մասին իրանց բացատրությունը, որակավորումները կարող եք ասել։ Ուսուցիչներս մեկադը, բան տիպուն նաջին, մերավ քանի մտարիներ առաջ, գսեր ինձի, որ ջանաները ի վերջո շատ հաջելի քեղեցիկ հանկստյան հանկրվաններ են, կնանալու պես, ու վերջ, բայց այսօր ունիս ընդհանուր դպրոցներ, որ նվիրված են ջանաներով, այսօր անցերով անտիպածեմ, որ կսեին, դուն քաներոր ջանային հասար, ես 8-րդն եմ հիմա, երբ որ լսեցի զարմացա, ասի եղած է դիլղոսի մեկ բան մը, ասի չէր, դու դայի ուսուցմունքը սա չէր, բայց նշանակեմ, որ սխար է ջանան ինքնին, ոչ, ջանան անրաժեշտ է նույնիսկ կրնամսել, որպես նաև, այո, հանկրվան համացայն եմ ուսուցիս հետ, այդ կետին վրա, որ քեզ նաև գցուցատրե, քեզ գաբացուցե, որ ուր ես տուն հիմա, ադոր համար ես պետք է, այսպես մոդիգեն, հանդիպում ունենամ աշակերտներուս հետ, հարցեր պետք է դամ եւ իրենք էլ այդ հարցերում պետք է որոշ ձեւով պատասխան տան, որպեսզի ես իմանամ թե ուր է, թե ոչ պարզապես գշերչապետի ասում սենյակի մեջ, նե գշերչի, դեղ մնա չեր տար, չի հասնիր, բայց ի վերջո ջանան չի նշանակել, որ նախ ադալսեմ, որ լուսավորված է անցը, կամ նույնիսկ իմաստություն ունի հիմա, հասկացողությունը խորացած է, ոչ, սակայն ջանան թույլությունը ու թույլատվությունը գուտա, որպեսի միտքը այնքան հանգ չի, այնքան խորանա, այնքան լրություն դիրե, որ կսկսիս տեսնել պալի լեզվով, գսենք յաթաբու տանգ պաջանա աթի, այսինքն կսկսիս տեսնել ինչպես երևույթները ի հայտ կուքան, կսկսիս վարակույրին յետևեն տեսնել, թե ինչ կգադարվի, ոչ թե թուրսի աշխարհը միմյան, այլ թու քու մտածելակերպիդ մեջ, ինչու գնեմ ես այսպես, եւ հանկարծ կտեսնես քու սխալ արդարացումներդ անց, այսինքն հոյակապ բան են այսպես ջանաները, ադալսեմ, բայց ի վերջո անոնց միալ պետք է ծերպազատվի անցմը, որովհետեւ անոնք քեզ չեն հասցնել լուսավորման, բայց գոգնեն, գոգնեն, որտեվ Բուդդան, Բուդդա լալե առաջ, Սիդարտա լալե առաջ, արդեն 8-ը հադը հրած էր, մանավանդ վերջին 7-րդը եւ 8-րդը, որոնք ասենք ոչնչության այդ փորձառություն ունենալը, այդ sphere, այդ բարերը չի գան, անկերենով դժվարություն ունենաս, բարերը չի գան, այսպես դարածկը, շերդը ասենք ոչնչության, և մյուսը գա, որ ոչ ըմբռնման և ըմբռնման և դժվար է, ոչ ըմբռնման, այսպես գրկնագի բացասական ձևով բացադրվելիք, այնքան որ խրթին է բացադրելը այդ գոյավիճակի մեջ, նույնիսկ անցը չի գիտեր, երբ որ մեջն է,
որ ես այդ ջանային մեջն եմ։ Բայց ադալչին ինչ, որ եթե բուդդան Սիդարտա ներողություն հասավ այդ էկոյավիճակին եւ դուրս եկավ, որ ելավ, ուսուցիչին հարցուց ես այս դերի ունեցավ, ճիշտ է սա, այո, ուսուցիչով, եւ ուսուցիչը արդեն չէր հասած, փորձառությունը չէր ունեցած, ուսուցիչը բարձաբես իր հայրը ունեցած էր, ուդդակա ռամա պուտտա, ուդդական ռամային զավակը, պուտտա կնշանակի զավակը, իր ուսուցիչին, իր հորը ավելի ճիշտ, որ ուսուցիչն էր, անոր ուսուցմունքն էր, որ փոխանցեր ասոնանոր, եւ բարձաբես Սիդարտային փոխանցած էր։ Ես դեսա, որ ուրեմն ամենայն բանով իր աշակերտը հիմա համտեսեց այն ինչ, որ ինքը դագավին չի համտեսած։ Ասա, ուրեմն թուն պետք է թուն լաս աս մեր տբրոցին ուսուցիչը, որև թուն հասար այն ինչին, որ իմ հայրս միշտ կփորձեր բացադրել, որ ես հասնեմ։ Ասի քերակույն ուսուցմունք կներ Հնդկաստանի մինչև հիմա։ Մինչև հիմա գա, դարբեր Այսին, գսեմ բուդդայականության մեջ չէ, որ ուտը ջանաները գան։ Եվ շատերը չեն սիրել ասիկա լսել, նույնիսկ բուդդայական վանականները չեն սիրել լսել, բայց իրողություն է։ Դուրս գալ է ետ, բուդդան դեսա, Սիդարտան դեսա, որ ասի, բայց դագավի մեջս ունիմ ես այդ դենջանքը, այդ դուքան։ Դագավին այդ նկարակիր, այդ քարակտեր, այդ անց ըլլալու անհատական, ըլլալու նույնականությունը գա մեջս։ Ես թեր չեմ ծեր բազատված ասավ, ուսուցչին կնաց, ասավ, ասկից վեր ավելի պամը գա, որ ծգտիմ, որպես է հասնիմ, կանի թեր մեջը սկսկան իմ դգիտություն, թեր մեջը սկա այդ աղդը, ուսուցչը ասավ, սա է, ամենը քերակույն, քերազանց, աս է ասավ, եթե կտնես ասավ մեզի լուրդուր, անոր համար է, որ ուդան ուղությունը, Սիդարտան ուղությունը փոխեց, սակայն ասի երբեք չի նշանակել, որ ջանաները անրաժեշտ չեն, Են, որդև դարիներու թարերու ընթացքին տբրոցներ մեջտեղի գան, ուր սկսան պաժնել սամատա, որունգը բատկանի ջանան, և վիպասսանան, ասպես երկու շեղում եղավ, Սրիլանկայից սկսա, վերջ կնաց ասի բրմա, Միանմար, և ոնդեղը արդեն պավագան մեջը խորացան, Մասիի այդ ավանդությունը եկավ մեջտեղ եւ այլն, և ուսի նույնիսկ որ այն անձը, որ ջանագն է, ուրեմն անգարելի է, որ լուսավորվի, իմ աստության հասնի, որովհետև բարձրապես ջանաներու մեջ պիտի գորիս։ Հիմա ասի սխալ է, որովհետև Բուդդան անհամար դեղեր զրույցներում մեջ կնշե կարևորությունը ասի երկուսին, կսե ինչպես թրջում ունի երկու թև, երկու թևերու օգնությամբ է, որ պիտի հասնի, ուր որ պիտի հասնի, երկուսն էլ անհրաժեշտ են։ Շատ անգամ մարդիկ ջանաներով հրաբուրված են, որովհետև ջանաներու միջոցով մանավանդ չորրորդ ջանային ետքը, գրնա անձը որոշ, եթե ուզե, կարողություններ ունենա, քեր մարդկային, ասենք, որ շատ հետաքրքրական է, շատ հրաբուրիչ է, ջուրին վրա են քալել, օդեն թռնել, բադերու մեջ են երթալ, գրագի մեջ նետեն քեզի և չես այրիր։ Մարմնիտ մեջ են գրակ կստեղծես, հերուն կտեսնես, հերուն ասելով անչրբետներ հերու, թժոխները կտեսնես, թրախները կտեսնես, աս կարողությունները գան, բայց Բուդդան կոնե վանականներուս բացարձակապես արգելած է, այն անձը, որ եթե նույնիսկ հասավ այդ բանին, այնքան անկարևոր է, ինքը որպես Բուդդա այդ կարողություններ ունենալով շատ հազվակյուտ կբադայր, որ կորզատրեր ասի, և պետք է բաջարը ալար, և բաջարը պետք է ալար դաման մարդոց սրդի մեջը հանքիստ կերբով ձակեցնելու, առողջ կերբով բանելու, մի միան այդ է, ոչ թե ինք զինքը ակտերենով գսեն շով ավ, ծուցատրության համար, շատ անգամ այսօրերուս սակայն մարդիկ կուզեն ջանաները ընել, որպեսի կարողանան ծևով մարդպիսի բաներ ընեն, որ դգիտության մեկ ձայրաստիճան մեկ երևույթն է։ Ինչ հետաքրքիր է միայն իրանց անունները և իրանց որակները։ Որքան ժամանակ ունիք, բավական երկար է։ Ցիտատների տեսքով։ Առաջինը որ գա, ուրեմն առաջին ջանան, որ գսենք, ադալսեն բոլորին բարակային, պետք է ներս քաշվիս, այսինքն պետք է անչատվիս շրջանակները,
չնշանակեր ամբողջ կյանքը կամ ամիսներ, տարիներ, ոչ, բայց հետաքրքրությունները տեսենք, թե ոե մեկ ձևի ադենչանք 5 սկայրանքներուտ սկայրանքներ հետ պետք է անչադեսինք զինքը, այսինքն անգարելի է մեկը ջանայի մեջ ասի նույնիսկ առաջինին, եթե դագավին կմտածե, ասի ինչ սիրուն աղջիկ էր, ասի ինչ քեղեցիկ մյուզիկ երաժշտություն, ասի ինչ քեղեցիկ համով ջաշ էր, անգարելի է, որ եթե դագավին կապված ես. Ուրեմն 5 խնդրու առարգաներ կան, որ պետք է փաղաթրիչներ, օրինակ վիտակկա վիճարը, ասենք առաջինը, որ վիտակկան կնշանակի մտածմունք, վիճարը կնշանակի խոգում, ասի մտածմունքը գարնես եւ կսկսես ծամել մտքիդ մեջ, առնել դալ, առնել դալ նախատեսություններ եւ այլն, խոսիլ. Առաջինին մեջը, առաջին ջանային մեջը դագավին աս երկու կտեղի ունենան. Նաև գա սուկա, նաև գա պիտի եւ նաև գա էկա գտա, ասենք մյուս փաղաթրիչներն են. Սուկա կնշանակի այսպես ուրախություն, այսպես ցածկրդող մեկ էներգիա է մեջդ. Պիտին ուղագի հրջվանքի աս հոգեգան այսպես. Բոլորովին դարբեր մույս ունեցած կյանքի ընթացքին հրջվանքներից։ Էկա գաթան այս մտային կետրոնացումն է, կնանք ասել, միասնականությունը, էկա կնշանակե մեկ, ագաչը կնշանակե եգուր կամ հոս, բոլոր մտածումները մեկ կետի կուքան։ Ուրեմն ասոնք երթալեն պետք է, ուրեմն ասոնք պետք է ներգա ալլան, որպեսի ջանան դեղի ունենա նախ, բայց վիտակկա վիճարան որսի անգարելի է, որ մեջը ըլլա դագավին անցին դիրաբետա, այսինքն մտայնականության, փանականության, եւ անցնի ինքը երկրորդ ջանային, որտեղ բանջներին մեկադը աս երկրորդ ջանային անցնելու վիտակկա վիճարան պետք է անհետանան, այսինքն անգարելի է մեկը նստի այդ ջանայի վիճակի մեջ եւ դագավին խոգա կամ մտածմունք ունենա, չի գնալ ալ։ Ուրեմն հիմա որ գանցնի այդ յետքը, ուրեմն դագավին ադալսեն մարնի մեջ շատ քեղեցիկ հանքիս տեղի ունենա, անալսեմ որ այդ քիչ աչ որ պիտինը սի առաջին ջանայի փնորոշիչ մեկ երևույթներեն մեկը դան է, հսկայական որ զորավոր հրջվանք կսկսի, մարմինը կսկսի փշակաղվել ամենդեղ, այսինքն բզդիկ 1 մմ քարագուսի չի մնալ մարմնից մեջ, որ այսպես չնե ուրախությամբ գայս կփայլիս, գարելի է մետայի միջոցով գարելի ջանաները մտնես, այո, որտեվ ինձ համար կարևոր չեն ասանք բաներ, բայց պարզապես որտեվ հարցը եղավ, մոդեմ ուսուցման մաս կգազմե, բայց ես չեմ սեր ասոնց մասին խոսիլ, որովհետև ուշադրությունը հանգարցոն երտա։ Ուրեմն երրորդին բարակային ալավելի կսկսի նվազիլ, մեկ են մյուսը, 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 հրջվանքը կթեթև նա, և ինչ մի հայտ կուկա, ավելի ուպեկ կան մեջտեղ կուկա, որ այդ ներտաշնակությունն է, այդ հանդարդա սրդություն, անցելորը քիրկը որ գրի հանդարդա սրդություն, շատ սաբագեշը հավասարագեշը վեր, ինչ ուզե թողլա շուտ, անդարբեր չէ, անդարբերություն չէ, նույնը չէ, ու պեկա ներտալեն գաջի մինչև որ հասնիս երրորդը հասար, արդեն ատկից յետքը արդեն մտքիդ մեջ անկան հանդարդություն, հիմա ավելի կզորանա ու պեկան մինչև հասի չորրորդին, չորրորդին։ Հիմա ասկից յետքը, ուրեմն հատուկ անուններ չունին առաջին չորսը, պարզապես ասոցմով կփնորոշվին, մյուս չորսն է որ ունին, բայց գլխավոր ապար առաջին խումբին գսենք ռուպը ջանս կամ ջանա, մյուսին գսենք արուպը ջանա, ռուպը կնշանակե ֆորմ ունեցող, այո, գերբար ունեցող, բամը որ որտեղ մարմնի հետ կապված է, գլխավոր ապար առաջին չորսը, մյուսը արուպան ավելի մտային են, եւ մարմինը արդեն չի գա, չես սկար մարմինը, երբ որ սկաս կնշանակե որ մարմնի մեջ ես տակավին, ուրեմն արուպային վարգինաս,
Ուրեմն առաջինը որ գա, ասենք տարածքի հետ է, երկրորդը գա գիտակցության հետ է, consciousness որ ասենք, գիտակցություն։ Իսկ մյուսը գա ոչնչության, ոչնչություն կամ անեյություն, ինչպես որ գուզենք թարգմանել, դադարգություն ագնանցել, այո, այո։ Իսկ բայց դադարգություն չի նշանակել, որ բամը դեղի չունենար, ինչեր կբադայի այդ վիճակի մեջ։ Իսկ մյուսին բարակային, ինչպես որ ասենք, ոչ ըմբռնման եւ ոչ ըմբռնման կոյավիջագը, մտավիջագը։ Ուրեմն ասոնք ութն են։ Բուդդան եկավ ներկայացուց 9-րդը, որում գսենք սանյա վեդայիտ նիրոդա սամապատտի պալի լեզվով, որ գնշանագե ալևս միտկը այդպիսի հասունության եկավ, որ զգացական զգացումը ալևս գոչնչանա, միևնույն ժամանակը ըմբռնումնալ, կարծես մութ սենյակ մնես եւ լույսը գա, միացած է, հանգած լույսը կանչալվի։ Ասիկա միմյան որոշ անցերու հետ կբադայի, անոնք որոնք ասած են անագամի կամ արահանդ, արահանդ կնշանակե լիովին լուսավորված, անագամին այն անձը, որ դագավին չի ասած, դագավին մի քանի չէ, չի ծնվիր, անագամին չի ծնվիր մի ադել այս կյանքի մեջ, ոչ, անագամինը կծնի ամենափյուրեղ բրահմա շերջերում մեջ, եւ միմիան անագամինները կծնին անդեղը, մի անգամ կծնին հոն, բայց մարմին որպես ասպես մարմին չի գա, որովհետեւ անոնք լիովին ծերպազատված են հաճույքները, form ասպես գերբարային, եւ զգացական այդ 5 հաճույքները որ ունենք, տեսողություն, համեմ եւ այլ ֆիզիկ, չի գադի, ոչ ալ ադելություն։ Ուրեմն գրծածից չափ կփորձեմ ամփոփել անշուշտ, գարցեվով փորձել, քանի շատ խոր նյութեր են ասոնք, բայց միմյան աս երկու թասերն են, անագամինը եւ արահանտը, որ գնա մտնել, եւ շատ անգամ եթե անագամին մտավ աս վիճակի մեջ, եւ դուրս գա, եւ նախ ինքը պետք է սկիզբեն որոշածը լա, որքան պիտի լա այդ վիճակի մեջ ադալ գա, ասենք թե 5 րոպե եւ 32 վայրկյան, ամբողջ 11, այդ ռոբեին գարտնա, մեջ են դուրս գա։ Հնդկաստան եղած է ասիկա, քանի անգամ որ մեկ հատ բիկում որ մնստած է եւ աս վիճակի մեջն է 9-րդ ճանային, եւ արավելակույնը որ գհանցնարարվի, որ մնաս աս վիճակի մեջ, 7 օր է, 7 օր։ Մտանգավոր է դա։ Ուրեմն ես կոնե չեմ հանդիպած մեկում քիրքերում մեջ, սուտաներում մեջ, որ 7-ից օրվն է ավելի։ Ուրեմն ասան ցնստած է այդ վիճակի մեջ, սանյա վեդայի տան իրոդա սամապատ, 9-րդ ճանային։ Ուրեմն մարդիկ կուքան գտեսնեն ջաշ պիտուն է անդարը, անդարի մեջ նստած է մարդը ձարի մտակ, գտեսնեն ասիկա, ուրեմն արդվն է կուքան գուդեն եւ այլն, գտեսնեն անդեղ յոգին նստած է բիկուն բանականը, չի շարժիր, աղմուկ կանեն ասիկնեն, չի շարժիր, ի վերջո գորոշեն, որ աս անձը մեռած է, կուքա մեկը գտպնա, մեռած է, չի շարժի, գսեն խեղը չվանականը մերեր է, մեկը չունի իրեն այրող մարմինը, եկեք այրենք իրեն, եւ դախտակ կբերեն, լուսմանը գնեն, գայրի մարդու մարմին, բայց գայրի ավելի ճիշտ գրակա, գսեն ա ինչ չսպասեն, կալիցեք երթանք ետ քյուղ, քյուղ երթան, ուրեմն գրակը փոցը գմարի, միչետ նույնիսկ մեկ ասենք թե գդավմը, ասենք մասմը մար իր սկեմի վրա են, իր սկեստի վրա են, բամը չէ այրած, չէ ձխնած, բամը չէ եղած, մուխի լինիս չի,
մարդը գնի, բայց իր վրա մոխի գա անշուշտ, չի հայրած այսինքն։ Մոխի ասի ինչ կսի մարդը։ Գնայ մեկը չի գա, գս վրան գտոտվե, քյուղ գերտա, որ մարդը 7 օրը չի գերած։ Անոթի է։ Քյուղ գերտա, գտեսնեն մարդիկ վախով, սարսափով գսեն, հա, հելա ոդկի էլա, մերած մարդը ոդկի էլա։ Գսե, չէ, չէ, խնդրեմ գսե, ասի գա մեկ ջանայ, գսե, հա դուք բան, ատվիճակի մեջ նեի գսե ես։ Ատկից յետ կը բուդան միշտ կը հանցնարարեր, որբեսի այն անցը որ պիտի նստի, ատվիճակի մեջ քրե, նոր որ քրե նույնիսկ թուղթի մը վրա, բանի մը վրա քրե, որ ես նստած եմ, խնդրեմ մի խանգարեք, մի այրեք։ Եվ վերջ։ Ահա։ Ուրեմն դիգա է։ Ատպես կնամ աս գարջ միջոցին անոնց մասին խոսել։ Քիրքի մեջ նա չուզեցի շատ խոսել ջանաներու մասին, որովհետև մարդոց ուղղությունը գշեղե շատ անգամ։ Ադրոմար ուսուցիչ ունենալը անհրաժեշտ է, որովհետև շատ անգամ անցեր նույնիսկ երբ որ հասնին օրինակի համար այդ թադարգության շերտին, շատերը ասացեմ, հա, ասա ես նի բանայի։ Եվ ինքնին այդպես գուրու որպես գծախեն եւ գտեսես շուտը։ Իրոք եթե նույնիսկ հասած է ադաստիճանը։ Այո։ Բայց այդ կանալ այսինքն բան չէ։ Ես մեկ շաբթվա մեջ տեսած եմ աշակերտներու մեջ, որ հասած են մինչև 4-րդ ջանան կամ ավելին։ Գարելի այսինքն եթե կանի ուղղությունը հոն է։ Բարձրը սա նվիրումը պետք է։ Սիլային, եթե սիլան մեկը խախտե, անգարելի է ջանայի մեջ մտնել, դա դալասեմ։ Ուրեմն սիլան, որ քիչ աչքս է, հատը սկսմունքները անհրաժեշտ են։ Եվ ադոր միջոցով էլ որ քեզի ցույց կտաս, դու քո անձապ կիմանաս, որ իրոք ես կխորանամ։ Բայց անհրաժեշտ է նաև մեկ ունենաս, որուն հետ կնաս խոսիլ, հարց տալ։ Բայց ես արկիլեմ, գարկիլեմ աշակերտներուս հետ, իրենք իրենց փորձառությանս մասին խոսին իրար հետ։ Որտեւ հանցնարարելի չէ։ Որտեւ շատ անգամ մարդիկ կլսեն, կուզեն լսել, հա, ո՞նց ի՞նչ ասար, ո՞նց ի՞նչ։ Եվ հաջորդ անգամին, որ ուսուցչի հետ մեկ հատ հանդիպում ալա, գելնե անձը փոխանցել ուսուցչին այն դերեկությունը, որ լսած է ուրիշ տեղ, կամ գարտացած է հոսքոն։ Այդորը մարդ չեմ ուզել ոչ քրել ասոնց մասին, մանրամասնությամբ, ոչ էլ խոսիլ այդքան։ Որտեւ անհրաժեշտ չեն, այդ ձևով անհրաժեշտ չեն։ Անշուշտ երբ որ աշակերտը կա եւ խոսի ուսուցչի հետ, հոն է որ ես պետք է ուղղությունը դամ, որբեսի անձը չգործընծնի ժամանակ, կարևոր է։ Բայց անձեր գիտեմ, որ ադոր մեջն են դագավին, տարիներ է իրեր, մեղք է։ Ժամանակավորը չէ, վիճակները գալիս ու գնում են։ Հա, որտեւ անիճա են, անիճա է։ Մեկը չի գա, որ գնա լուսավորվի բարձրապես միմիան ջանաների միջոցով։ Բայց ադալս եմ, որ բուդդային խոսքը անանի, անե որ նույնիսկ եթե մեկ ջանան ունեցած ես, առաջին ջանան եթե ունեցած ես, իրապես անոր մե օկուդը որ գստանաս, քեզի գնա դանել մինչև մի բանա, եթե շիդակ ծևով ունես, եթե հետևիս, այսինքն վիպասանայի այդ մասը պետք է օգտագործես, դիտելու ատյաթաբու տանք պաճանը դեսնելու, բայց չես կնա դեսնել առանց սատիի։ Ադրոմար սատին եւ փանյան, փանյան քիչ առաջ չեմ գիտեր եսի, իմաստությունն է, ըմբռնումը, լավ մզննելը, չընդունիլը, բարձրապես որպեսի դու, որովհետեւ դու միշտ այդպես դիտած ես, դու քեզ հարց տալ, նստիլ, լավ մը դիտել, դիտարկել եւ սուտտաները գարտալ, ադի անհրաժեշտ է։ Մարդիկ այսօր բուդայականությունն անդեղի ագեն եւ գկարձեն, որ հասած են որոշ դեղեր, բայց սուտտաները անհրաժեշտ, առանց սուտտաներու անգարելի է, անգարելի է։ Բայց կոնե կոնե մեկ դողմ, եթե դամապատային գարտացած ես եւ լսած ես եւ քուսուդիտ մեջ դեղ գազմած է, այդ մեկ դողը գրնա քեզինի բանադանել, ասի ինձ մեջ չէ անշուշտ որոս խոսքու կա, բուդդային ու կա, բայց չունիս բոլոր սուտտաները կոտ սորվիս։ Ոչ, բոլորը չենք էլ հասցնի միստի կարդալ։ Չեմ իդե, ես քանի դարի է գործեմ թարգմանել վերստին ակլերենի եւ արցանակրել, ցայնակրել, դագավին ունի մոտ արաբես
5000 4000 մոտավորապես 10000 սուտտա դագավին ունի մնալիք ուժունը նամ անեմ ինչ որ ժողովուրդ գարձեմ հիմա պետք է գալիվս ուսամ հարցեր չգան դեր եթե գա կարող եք նարինեին գրկել եւ ես կգնամ ցեզի հանով հիմա երախտիկի պաշխումը գնենք հանգիստնեցեք ուրեմն բոլոր անոնց որոնք ներգային անոնց որոնք ֆիզիկապես ներգային աս աշխարհում եւ անոնք որոնք ներգա չեն ֆիզիկապես անոնք կալ մասնակիցը լան այս ձեր հավաքած երախտիկի նպաստին որտեւ դամայ լսելը ականջ տալը նույնիսկ շատ վիպակա գպերեց ես բդուղ գպերեք ամայի շատ կեղեցիկ հունդեր են Փալիով բիդեսեմ բարձրաբես վերջավորության եթե գարելի է 3 անգամ սադու ասեք որ կնշանակի ճիշտ է կնշանակի համացայն եմ թողատպես լա ամենի բեսը հայրենով ակասաթա ճբումաթա դեվանագամահիդիկա Punyantang anumoditva chirang rakkhantu lokasasanam Akasatha cha bhumatha devanaga mahiddika Punyantang anumoditva chirang rakkhantu desanam Akasatha cha bhumatha devanaga mahiddika Punyantang anumoditva chirang rakkhantu mam paranti Sadhu, sadhu, sadhu Ավլինեք, առողջ, աբահով, մեծ աջիքով։ Եվ ձեզի է բոլորի ժպիտնի դանբագաս։ Հորձենք էրպես է լապրել։